վերաբերյալ կայուն նախադեպային պրակտիկա, բայց այնուամենայնիվ բողոքարկում է։ Իսկ այդ բողոքարկումը տարբեր տեսակի ռեսուրսներ է պահանջում, դե չհաշված նաև պետական ֆինանսական միջոցներ, պետական տուրք, դատական ծախսեր եւ այլն եւ այլն, այսինքն շատ մանրամասն դետալների մեջ չմտնեմ։ Ես ուզում եմ նաև անդրադառնալ, կարծեք թե ընդհանուր առմամբ ձեր հարցերի պատասխանը տվեցի, եթե կգտնեք, որ պակաս բան կա, պատրաստ եմ նաև շարունակել տիկին Թումանյանց։ Նաև պարոն վարչապետը ինչպես որ ընդգծեց սահմանադրի, ժողովրդի կամքը եւ այդ վստահությունը դատանի նկատմամբ, իհարկե ես ուզում եմ ասել, հարգելի պարոն վարչապետ, սրանք այն ինչ որ ներկայացվեց մեր կողմից, հա, այն գործընթացները, որոնք որ իրականացում են, սրանք փոքր էլեմենտներ են, որոնցով որ մենք ուզում ենք հասնենք այն մեր մեծ նպատակին, որովհետև կոնկրետ հենց այն գործողությունները, որը որ մենք արել ենք, միանշանակ սա միայն սրանցով հնարավոր չի հասնել այդ արդարությանը, արդարադատությանը եւ այդ մտածողությանը։ Այս կոնտեքստում, քանի որ նոր սահմանադրության մշակման այդ ակտիվ գործընթացի փուլում ենք, միգուցե նոր սահմանադրությամբ ընդհանրապես հռչակվի սահմանադրորեն յուրաքանչյուր անձի, յուրաքանչյուրի արդարադատությանը աջակցելու պարտականության մասին, որովհետև այդ արդարադատությունը, ինչպես դուք եք ասում, դա միայն դատավորինը չի, միայն դատավորներինը չի, դատական ծառայողներինը չի, այդ արդարադատությունը բոլորինս է եւ արդարությունը, արդարադատությունը յուրաքանչյուրս պետք է մեր վրա զգանք, թե ինչքանով էր ինչ որ բան արդար, ինչքանով էր, ինչքանով այդ արդարադատությունը իրականացվեց։ Ընդհանուր առմամբ սա էր խոսքս, եթե գտնում եք մի բան պակասել, ինձ հնարավորություն տվեք, փորձեմ նաև լրացնել, ավելացնել։ Իհարկե շատ բան ունեմ ասելու, մտածում եմ, որ ֆորմատի մեջ մենք պետք է տեղավորվենք նաև հարգանքով մեր մյուս գործընկերներին, ովքեր դեռևս պետք է ելույթ ունենան, որովհետև ի դեպ ասեմ, ես իմ ելույթով շատ չեմ էլ կարողացել, նաև չծանրաբեռնելու համար չեմ կարողացել եւ կատարված աշխատանքների վերաբերյալ խոսել եւ խնդիրների, ու խնդիրների ինչի, որովհետեւ մենք մշտապես չենք էլ խուսափել մեր ունեցած խնդիրները բարձրաձայնելու եւ շատ ժամանակ հատուկ մեր խնդիրները բարձրաձայնել ենք, որպեսզի կոմպետենտ մեր գործընկերներից նաև լսենք որոշակի դիրքորոշումներ, կարծիքներ մեր ունեցած խնդիրներին լուծումներ տալու համար։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, պարոն Աթաբեկյան։ Իսկապես չենք վախենում բարձրացնել այդ խնդիրները, հակառակ դեպքում դժվար թե այս օրով մենք խոսեինք ամենասուր հարցի մասին, ուշացած արդարադատության մասին եւ այսպիսի պատվելի կազմով, որովհետեւ ավելի քան մեզ համար կարեւոր է այդ ամենը եւ այս մտքերի գեներացումը այսպիսի կազմով շատ-շատ կարեւոր է եւ կարծում եմ, որ այն արդյունքներ կտա, մենք ամփոփելու ժամանակ կասենք, եթե լրացնելու բան ունեք։ Ես ներողություն եմ խնդրում ֆորմատը մի փոքր խախտելու, բայց շատ կարևոր դուք հարց բարձրացրեցիք, ինչքանով եմ ես ընդունում, հա, այդ ուշացած արդարադատությունը։ Իրականում ես չեմ ընդունում ուշացած արդարադատությունը, որովհետև նաև այլ խոսքով ընդունված է ասել եվրոպական չափանիշներով եւ այլն, ուշացած արդարադատությունը դա մերժված արդարադատությունն է, եւ սա շատ կարևոր է ինձ համար։ Իհարկե ես մատնանշեցի, որ իմ ամբողջ գործունեության ընթացքում դրան շատ ուշադիր եմ եղել, հիմա էլ հետևողական եմ այդ ամեն ինչին եւ նաև ընդհանուր մեր բոլորի գործունեության մեջ, մեր դատավորների։ Ուղղակի այստեղ մշտապես կան խնդիրներ, որոնք որ մենք պետք է լուծելով գնանք առաջ։ Մենք այսօր օրինակ ծանրաբեռնվածության մասին խոսեցինք, թե դատավորները ինչքան են ծանրաբեռնված։ Իհարկե ծանրաբեռնվածությունը չի կարող արդարացնել ուշացած արդարադատություն ունենալուն կամ մերժված արդարադատություն, դա միանշանակ, բայց այն որ պետք է միջոցներ ձեռնարկել, որպեսզի այդ արդարադատությունը հնարավորինս ժամկետներում իրականացվի, դա կարծում եմ բոլորիս համար հրամայական է եւ պետք է ինչ-որ ձևով մենք այդ հարցերի լուծումները տանք։ Մենք այդ թափանցիկության տեսանկյունից էլ փորձում ենք ամեն ինչը այնպես անել, որ նաև հանրային վստահության առումով, հա, որովհետեւ օրինակ մենք այս վերջերս անգամ դատավորների, որովհետև շատ է խոսք գնում, որ այդ ինչքան են ծանրաբեռնված, հա, մեր ժողովուրդը, քաղաքացիները կամ կողմերը ինչքան են ծանրաբեռնված, որ գործով դատական ակտի հրապարակման օրը նշանակված է օրինակ 2027 թվականի փետրվար-մարտ ամիսներին, բայց որ նայում ենք մի դատավոր, եթե վարույթում ունի 1000 վարչական գործ ու դրանով եթե 251 օրերի մեջ բաժանենք, անգամ ստացվում է, որ հնարավոր չի տեղավորվել։ Բայց մենք դրա հետ մեկտեղ ինչ արեցինք, մեր էլեկտրոնային համակարգում այսօր յուրաքանչյուր ոք հնարավորություն ունի մուտք գործել էլեկտրոնային համակարգ, դատական համակարգ, պաշտոնական էլեկտրոնային կայքը, որտեղից ստանալ յուրաքանչյուր դատավորի տվյալ օրվա ծանրաբեռնվածությունը, սկսած նրանից տվյալ դատավորը երբ է գտնվել արձակուրդում, երբ է անաշխատունակության մեջ եղել, երբ է վերապատրաստման եւ յուրաքանչյուր օր դատավորի ծանրաբեռնվածությունը ըստ դատական նիստերի։ Այսինքն դատական նիստերի նաեւ քանակն է հնարավոր տեսնել, իհարկե այդտեղ միայն միջդատական վարույթի նկատմամբ հսկողություն իրականացնելու շրջանակում միջնորդությունների քննարկումները չկա, որոնք որ արտաժամյա են նաեւ, գիշեր ցերեկ, դրանք հնարավոր չի մուտք անել, բայց ընդհանուր նաև դատավորի այդ պատկերն է։ Եվ ընդհանուր առմամբ ուզում եմ, որպեսզի եզրափակեմ, ամեն դեպքում մենք պետք է մեր վերաբերմունքը փոխենք նաև արդարադատության, արդարության նկատմամբ, եւ պետք է այդ արդարությունն ու այդ արդարադատությունը, ինչպես պարոն վարչապետը ասաց, սկզբնաղբյուրից սկսելով, մենք պետք է բոլորս ընդունենք դա որպես մերը։ Այսինքն պատասխանատվությունը չթողնելով որևէ այլ սուբյեկտի վրա, որևէ այլ կազմակերպության վրա, որևէ այլ իրավահամակարգի ներկայացուցչի վրա, թե չէ մեղքը բարդել, անընդհատ ասել չէ, դե լավ, ի վերջո դատարանն էր մեղավոր կամ իհարկե անթույլատրել է նաև հակառակը, մենք ամեն դեպքում պետք է ընդհանուր առմամբ մեր վերաբերմունքը փոխենք ու յուրաքանչյուրս ջանասիրաբար վերաբերվենք եւ արդարությանը, եւ արդարադատությանը։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, պարոն Աթաբեկյան, իրականում ես պետք է շեշտադրեմ սա, որպես նաև գիտնական անդամ, երևի ավելի ճիշտ կլինի այս շեշտադրումը, անգամ ամենածանրաբեռնված շրջանում, երբ որ պարոն վարչապետը նշեց, որ քաղաքացիական դատարաններում մենք ունենք լուրջ բավականին առաջընթաց ծանրաբեռնվածության թեթևացման առումով, անգամ այն շրջանում, երբ որ դատարանները ունեին 2000-ական, 3000-ական գործ իրենց վարույթներում, մենք ունեցել ենք բարեխիղճ դատավորներ, ովքեր որևէ ուշացում չեն ունեցել կամ այդ ուշացումները այնքան չնչին են եղել, որ 1-2 օրվա տարբերություն է եղել եւ ոչ թե տարիների, ամիսների եւ այլն։ Այս առումով կարծում եմ սա շատ կարեւոր է նաեւ որպես այդ բարեխիղճ դատավորների կատարած աշխատանքի գնահատական եւ շարունակելով դատական իշխանության կողմից հարցերին պատասխանելը եւ թափանցիկ եւ հաշվետու լինելու հանգամանքը, հաջորդ հարցս ուզում եմ հղել Վճռաբեկ դատայի նախագահին։ Տիկին Թադևոսյան, արդեն որպես դատավոր, նաեւ ընդհանուր դատական համակարգի բուրգի գլխում գտնվող անձ, կխնդրեմ մատնանշեք, թե Բարձրագույն դատական խորհրդի կողմից ընդունված դատարանների նախագահների դատարանում գործերի քննության ողջամիտ ժամկետների պահպանման նկատմամբ մշտադիտարկում իրականացնելու կարգը, գործերի քննության միջին տևողության ուղենիշային ժամկետների հստակեցումը, Բարձրագույն դատական խորհրդի նախագահի կողմից մատնանշված որոշ գործիքներ որքանով են օգտակար եղել դատարանների նախագահների համար, դատավորների համար ձեր գնահատմամբ եւ ընդհանուր առմամբ կիսվեք ձեր տեսլականով, հատկապես հաշվի առնելով Վճռաբեկ դատարանի նախադեպային որոշումները, որով որ կարևորվել եւ ընդգծվել է ողջամիտ ժամկետներում գործերի քննության հանգամանքը որպես մարդու իրավունքների հիմնարար արժեք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն հարցի համար։ Ես կուզենայի նախ օգտվելով առիթից շնորհավորել իմ բոլոր գործընկերներին, դատավոր գործընկերներին այսօրվա կապակցությամբ, բոլոր նրանց, ովքեր հավատարիմ են Հայաստանի Հանրապետության ժողովրդի առջև տրված իրենց երդմանը, ովքեր գիտակցում են, որ որքան ամուր է դատավորի անկախությունը, այնքան բարձր է նրա պատասխանատվությունը։ Շնորհավորում եմ նաև դատական իշխանության մյուս ներկայացուցիչներին։ Մինչև բուն հարցին անդրադառնալը, ես կուզենայի անդրադառնալ այսօրվա միջոցառման խորագրին, ողջամիտ ժամկետների պահանջի պահպանման հարցին։ Այն արդար դատաքննության իրավունքի միայն մեկ բաղադրատարն է, բայց շատ կարևոր, որը երաշխավորված է թե մեր մայր օրենքով, սահմանադրությամբ, թե նաև միջազգային մի շարք փաստաթղթերով, որոնք մեր պետությունը վավերացրել է։ Երբ խոսում ենք ողջամիտ ժամկետների մասին, խոսում ենք առաջին հերթին արդարադատության արդյունավետության մասին։ Արդարադատության արդյունավետությունը ամենևին չի սահմանափակվում ժամկետներով, խոսքը գնում է թե որակի մասին, թե միաժամանակ արագության։ Անվիճելի է, որ ուշացած արդարադատությունը ունակ է վերածվելու իրավաբանական դեկորացիայի, իրավաբանական հուշարձանի։ Այսինքն այն անցյալի փաստերը արձանագրելուց բացի պիտի միտված լինի նաև ապագային, արդարադատության իմաստը դա է։ Բայց ուշացած արդարադատությունը բացառապես անցյալի փաստեր է արձանագրում, այն երբեմն լինում է իրավաբանորեն, որպես կանոն, լինում է իրավաբանորեն գրագետ ձևակերպված, հիմնավորված ու պատճառաբանված, ուշացած դատական ակտի մասին է խոսքը, բայց կորցնում է իր սոցիալական նշանակությունը։ Մինչդեռ արդարադատության հիմնական նպատակը դա սոցիալական հավասարակշռության ապահովումն է։ Պիտի նշեմ, որ մի քանի խնդիրներ մատնանշվեցին, թե ինչու է արդարադատությունը ուշանում։ Առաջին հերթին դա ծանրաբեռնվածությունն է, եւ վիճակագրությունը բավականին խոսուն էր, ես չեմ ուզում այդ հարցին անդրադառնալ։ Բայց կան մի շարք այլ պատճառներ, որոնց կուզենայի ես անդրադառնալ իմ ելույթի շրջանակներում։ Վիճակագրությունը վկայեց, որ հատկապես մենք խնդիր ունենք քրեական արդարադատության ոլորտում։ Եւ ես կանդրադառնամ այդ ոլորտին, ինչու, որտեւ այդ ոլորտը իմ կարծիքով ամենազգայունն է, որտեւ այստեղ այս ոլորտում է, որ մարդու իրավունքները առավել ինտենսիվ սահմանափակման են ենթարկվում։ Ակնհայտ էր թվերի տարբերությունը եւ ակնհայտ էր, որ մենք արդեն քաղաքացիական եւ վարչական դատավարության ոլորտում վերջին տարիներին կատարված բարեփոխումների շրջանակում որոշակի գործերի նվազում ունենք, թեեւ այդ ոլորտները, թե քաղաքացիական, թե վարչական արդարադատության ոլորտը շարունակում են աշխատել գերծանրաբեռնված։ Բայց ինչու քրեական արդարադատության ոլորտին, որտեւ սա այն դաշտն է, որտեղ հասարակությունը շահառու է յուրաքանչյուր գործով արդարադատության իրականացմամբ, յուրաքանչյուր դատական ակտ առնչվում է քրեական արդարադատության ոլորտում ոչ միայն այն անձին կամ անձանց շրջանակին, ում այն վերաբերվում է, այլ հասարակության բոլոր անդամներին։ Այսինքն հասարակությունը այս բոլոր գործերով ինքը հենց արդարություն եւ արդարադատություն ակնկալողն է։ Մի քանի, բացի ծանրաբեռնվածությունից, հանցավորության դինամիկային զուգընթաց պիտի արձանագրենք, որ էականորեն աճել է հանցագործների բացահայտման տոկոսը, եւ դա անվիճելի է։ Անշուշտ դրան զուգընթաց ավելացել է նաև գործերի քանակը, բայց մի կարևոր հանգամանք պիտի չմոռանանք։ Մենք 2022 թվականին միաժամանակ գործողության մեջ դրեցինք երեք կարևորագույն օրենսգրքեր, որոնք այս ոլորտը, բոլոր հարաբերությունները կարգավորում են քրեաիրավական ոլորտի՝ քրեական օրենսգիրքը, քրեադատավարական օրենսգիրքը եւ քրեակատարողական օրենսգիրքը։ Այդ օրենսգրքերը էականորեն առաջադիմական էին եւ դա անվիճելի էր։ Նախատեսվեցին նոր ինստիտուտներ, նոր երաշխիքներ, մարդու իրավունքների պաշտպանության մենք բոլորովին այլ նշաձող սահմանեցինք։ Քրեական օրենսգիրքը դարձավ պատժողականից ավելի մարդակենտրոն, ավելի վերականգնողական մոդել մենք ձեռք բերեցինք։ Քրեադատավարական օրենսգիրքը դարձավ ավելի մրցակցային, բայց ցանկացած դրական տեղաշարժ, ցանկացած նոր օրենքի ընդունում ունի իր երկրորդային ազդեցությունը, ինչպես ցանկացած օգտակար դեղորայք ունի մարդու օրգանիզմի համար երկրորդային ազդեցություն, նոր դրական փոփոխությունը եւս որոշակի ազդեցություն է իր հետ բերում։ Դրա արդյունքում փոխվեց նաև դատարանի դերակատարությունը նախկին օրենսդրությամբ, որ ինչ որ չափով կրում էր խորհրդային օրենսդրության ազդեցությունը մինչև վերջին փոփոխությունները, դատարանը լուռ արբիտրից վերածվեց իրավունքների պաշտպանության ակտիվ երաշխավորի։ Եվ այս ամենը անշուշտ ենթադրում էր, եթե մենք բարձրացնում ենք մարդու իրավունքների պաշտպանության երաշխիքները, իսկ նոր օրենսդրությունը այդպիսին է, եւ այդ մասին վկայում են նաև միջազգային հեղինակավոր կառույցների եզրակացությունը, դա ենթադրում է դատական գործերի ավելացում։ Եթե մենք ավելացնում ենք բողոքարկման շրջանակը, քրեադատավարական օրենսգրքով էականորեն ընդլայնվեց, դա նշանակում է, որ մենք ծանրաբեռնում ենք եռաստիճան դատական համակարգը։ Այսինքն մենք ակնհայտորեն ունենք այն էֆեկտը, որը առաջացավ օրենսդրության փոփոխության արդյունքում։ Բայց մենք գնացինք այդ քայլին, որտեւ այն առաջադիմական էր, այն նախատեսեց այլընտրանքային պատժատեսակներ, քրեական օրենսգիրքը, քրեադատավարական օրենսգիրքը, խափանմիջոցների շրջանակը էականորեն ընդլայնեց։ Այսինքն մենք շեշտը դրեցինք արդար դատաքննության իրավունքի ամրապնդման վրա, որը անշուշտ որոշակի ժամանակ է պահանջում։ Պիտի ընդունենք, որ որոշակի ժամանակ է անհրաժեշտ, մինչև նույն օրենքը քննիչները, դատախազները, դատավորները, փաստաբանները նույն կերպ կընկալեն։ Նախկին օրենսդրությունը լավ թե վատ արդեն որոշակի պրակտիկա էր ձևավորել, եւ նոր օրենքի ընդունումը ինչ որ չափով այդ շարունակականությունը կանխատեսելիության ժամանակավոր, բայց այսպես կտրեց այդ շարունակականությունը։ Սա իհարկե ժամանակավոր գործընթաց է եւ անշուշտ հաղթահարվելու է։ Այս հաղթահարման ճանապարհին հատկապես կարևոր է բարձրագույն դատական ատյանների դերը, ինչպես Վճռաբեկ դատարանի Հայաստանի Հանրապետության, որը օրենքի միատեսակ կիրառության եւ կանխատեսելի արդարադատության հիմնական երաշխավորն է, այնպես նաև բարձր է Սահմանադրական դատարանի դերը որպես սահմանադրական արդարադատություն իրականացնող միակ մարմնի։ Ինչու՞, որովհետև պետք է ժամանակ, մինչև օրենքը կդառնա իրավական մշակույթ։ Ինչ է օրենքը։ Օրենքը ընդամենը ճանապարհային քարտեզ է, ոչ թե ընդամենը, այլ ճանապարհային քարտեզ է։ Ճանապարհը պիտի հարթի պրակտիկան եւ բնականաբար դրա համար որոշակի ժամանակ է անհրաժեշտ։ Հիմա խոսում էինք, թե որքան բարդ գործընթաց է դատական պրոցեսը, այս բոլոր երաշխիքներով եւ այլնով հանդերձ։ Անվիճելի է, դրա ժամանակի կառավարման, արդյունավետ արդարադատության ապահովման թիվ 1 պատասխանատուն դա դատավորն է, բայց միայն դատավորի պատասխանատվության դաշտում չի։ Ես կարծում եմ, որ ողջամիտ ժամկետներում գործի քննությունը եւ առհասարակ արդարադատության արդյունավետությունը դատավարության բոլոր մասնակիցների, հատկապես պրոֆեսիոնալ մասնակիցների սոցիալական պատասխանատվության դաշտում է։ Յուրաքանչյուրը պետք է գիտակցի սոցիալական պատասխանատվության իր մասնաբաժինը եւ միայն այդ դեպքում մենք կունենանք բացարձակապես արդյունավետ արդարադատություն։ Ցավոք սրտի, բազմաթիվ են դեպքերը, երբ տեղի են ունենում իրավունքի չարաշահում, օրենսդրությունը տալիս է այդ հնարավորությունը, հատկապես քրեական դատավարությունում։ Ես նշեցի, այստեղ իրավունքներին միջամտությունը բավական ինտենսիվ է, եւ դա պետությունը, մեր օրենսդրությունը եւ իրավաչափորեն կոմպենսացնում է բազմաթիվ երաշխիքներով անձի համար։ Դա լիովին համահունչ է արդար դատաքննության գաղափարին։ Այդ երաշխիքները ենթադրում են իրավունքների լայն շրջանակ, եւ ցավոք սրտի մենք ունենք իրավիճակ, դեռևս չունենք այն իրավական մշակույթը, որ դատավարության բոլոր մասնակիցները բարեխղճորեն օգտվեն իրենց դատավարական իրավունքներից։ Վճռաբեկ դատանը բազմիցս արձանագրել է դեպքեր, երբ, օրինակ, պաշտպանական կողմը իր իրավունքը չարաշահել է փաստաբաններ փոփոխելով, մշտական միջնորդություններ նորանոր ներկայացնելով, եւ անշուշտ կարծում եմ, որ հատկապես պրոֆեսիոնալ մասնակիցները, իսկ այդպիսիք մի քանիսն են դատավարության շրջանակներում, դա կլինի քրեական, վարչական դատավարության, նաև քաղաքացիական, պիտի կրեն այդ պատասխանատվությունը։ Անշուշտ հիմնական բեռը կրելու է դատավորը, բայց պիտի մի բան էլ արձանագրենք։ Ողջամիտ ժամկետների հաշվարկը չի սկսվում դատական պրոցեսից։ Այն սկսվում է այն պահից, երբ անձը հայտնվում է իրավական անորոշության վիճակում։ Այսինքն շատ ավելի վաղ է սկսվում, բայց դրա ավարտի պահը եւ դրա հիմնական պատասխանատվությունը եւ բեռը, այո, դրվում է դատավորների ուսերին։ Այժմ ձեր արդեն բուն հարցադրման հետ կապված, թե որքանով է արդյունավետ, այո, վերջին տարիներին թե դատաիրավական բարեփոխումների շրջանակում, թե նաև դատական համակարգը իր լիազորությունների շրջանակներում ամեն ինչ արել է նաև ողջամիտ ժամկետների պահանջը ապահովելու համար։ Ինչու՞, որտեւ մենք շատ բարձր ենք գնահատում եւ կարեւորում հանրային վստահությունը։ Մեզ համար դա կարեւոր է։ Պատահական չի, որ այսօրվա խորագիրը վերաբերվում է արդարադատության արդյունավետության միայն մեկ ցուցիչին։ Ես ուրախ եմ, որ մենք չենք խոսում արդարադատության որակի մասին, մենք չենք խոսում դատավորների պրոֆեսիոնալիզմի պակասի մասին, մենք չենք խոսում դատական իշխանության անկախության դեֆիցիտի մասին։ Դա նշանակում է, որ այս առումով մեր դատական իշխանությունը ամրապնդել է իր դիրքերը։ Բայց դրա հետ մեկտեղ ցանկացած ուժեղ իշխանություն եւ դատական իշխանությունը նույնպես պիտի պատրաստ լինի ընդունելու իր սեփական սխալները, հետևություններ անելու։ Ես կարծում եմ, որ ուժեղ իշխանությունը, իշխանության թևը չի վախենում սեփական սխալները ընդունելուց, այն ընդունում է որպես զարգացման խթան, եւ մենք այդ տրամաբանությամբ ենք շարժվում։ Մենք ինքներս բազմիցս տարբեր հարթակներում ընդունել ենք այդ հանգամանքը, որ այո, այսօր ցավոք սրտի արդարադատությունը ուշանում է, որը իր բացասական ազդեցություն է թողնում առաջին հերթին, առաջացնելով հանրային վստահության դեֆիցիտ, եւ մենք կենտրոնանալու ենք այս խնդրի վրա։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել նախ այսօրվա միջոցառման եւ արտահայտվելու հնարավորության համար։ Ես կարծում եմ, որ մենք արդեն ընտրել ենք այս դժվարությունը եւս հաղթահարելու ճանապարհը։ Վճռաբեկ դատարանը այսօր կարևոր առաքելություն է իրականացնում, որտեղ նշեցի, օրենքը կենդանի բացատրության կարիք ունի, նոր օրենքները, գուցե կասեք 22 թվականին է ընդունվել, արդեն մի քանի տարի անցել է, բայց դա այն ժամանակը չէ, որ մենք ասենք, որ այլևս օրենքը դարձել է մշակույթ։ Մենք դա դեռ այդ ճանապարհին ենք գտնվում։ Վճռաբեկ դատանի առաքելությունը շատ մեծ է եւ մենք պետք է շատ կենտրոնանանք հենց բարձրագույն դատական ատյանի ռեսուրսների ավելացման վրա, խոսքը մարդկային ռեսուրսների մասին է, որպեսզի կարողանանք ապահովել մեր խիստ հավակնոտ տեսլականը, ունենալ բացարձակ կանխատեսելի արդարադատություն։ Հանձինս դատական համակարգի Հայաստանի Հանրապետության ժողովրդի համար ապահովել վստահելի, բացարձակ համարձակ, վստահելի եւ հուսալի կառույց։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, տիկին Թադևոսյան։ Շնորհակալություն, տիկին Թադևոսյան, շատ կարևոր շեշտադրումների համար եւ ինձ համար շատ լավ հարթակ բացեցիք հաջորդ հարցս ուղղելու դատարանում որպես կողմ հանդիսացող ինստիտուտի ղեկավարին, Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազին, տիկին Վարդապետյան։ Մեղադրանքը պաշտպանող կողմ եք հանդիսանում, ձեր ինստիտուտը պետական շահերի պաշտպանության հայտ ներկայացնող կողմ, եւ այս վերջերս ես լսում էի ձեր հարցազրույցներից մեկը, որի ընթացքում անդրադարձաք որակ արարք փիլիսոփայական կատեգորիային։ Այս դեպքում մենք ավելի տրիվիալ կարծես թե կատեգորիա ունենք քննարկելու՝ որակ, քանակ, եւ արդեն խոսեցինք քանակային ավելացման մասին, եւ բնականաբար որոշ մարզերում ընդհանուր աճի հետ մեկտեղ որոշ մարզերում նշվեց, որ ունենք անգամ եռապատիկ ավելացում գործեր, ինչը իհարկե իրավապահ համակարգի արդյունավետ աշխատանքի արդյունք է, ինչը նաեւ նշվեց Վճռաբեկ դատանի նախագահի կողմից։ Այնուամենայնիվ, ինչ պատկեր ունենք ձեր աչքերով քրեական արդարադատության ոլորտում, արդյոք քրեական գործերի քանակը ազդում է նախաքննության ու դատական քննության որակի վրա, արդեն իսկ մատնանշված լուծումներից բացի արդյոք կան այլ լուծումներ ըստ ձեզ, այնպիսին, որպեսզի նաև բացառենք մեղադրյալին քրեական պատասխանության ենթարկելու վաղեմության ժամկետի լրանալու դեպքերը, եւ միգուցե դուք ունեք վիճակագրական տվյալներ, որոնք ցույց են տալիս այդ տենդենսը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, տիկին Թումանյանց, նախ շնորհակալ եմ հրավերի եւ նման ներկայանալի պանելում ելույթ ունենալու եւ մեր դիտարկումները ներկայացնելու համար։ Ես սիրով միանում եմ նախ բոլոր շնորհավորանքներին եւ կարծում եմ, որ առաջիկայում մենք ունենալու ենք հաղթահարված մարտահրավերներ եւ էլ ավելի բարձր պրոֆեսիոնալիզմ։ Դա հետեւողական աշխատանքի արդյունք է, որը մենք որպես կողմ դատարաններում ամեն օր նկատում ենք։ Բայց անդրադառնալով ձեր հարցադրմանը եւ չկրկնելով այն ամենը, ինչ ասվեց մինչեւ ինձ, ես կցանկանամ երեք շերտ առանձնացնել ձեր հարցադրման մեջ եւ առանձին շատ կարճ ու ըստ էության եւ թույլ տվեք փաստահեն, որովհետեւ պատրաստվելով այսօրվա քննարկմանը մենք մի փոքր նաեւ վիճակագրական վերլուծական աշխատանք ենք իրականացրել մեծ տվյալների հետ աշխատանքով եւ առաջին հերթին խոսելով դատարաններում քրեական գործի թվի ավելացման մասին, ես կարծում եմ, որ մեղադրական եզրակացությամբ դատարան հանձնված քրեական վարույթների բացարձակ թվի ավելացման պատճառների մեջ որոշակի դերակատարում ունի գլխավոր դատախազի 25 թվականի հուլիսի 21-ի հրամանը։ Այս հրամանով հաստատվել են Երևան քաղաքի վարչական շրջանների եւ մարզերի դատախազների աշխատանքների գնահատման, արդյունավետության գնահատման չափորոշիչն ու կարգը եւ կարելի ասել 180 աստիճանով փոխվել։ Դատախազների գնահատումը, բացի պետական շահերի պաշտպանության հայցերով վերջնական դատական ակտերով, դատախազական ներգործության միջոցներով եւ քրեական վարույթներով, պետությանը կամ համայնքին պատճառված վնասի վերականգնումից, իրականացվում է նաեւ հիմք ընդունելով ծանր եւ առանձնապես ծանր գործերով մեղադրական եզրակացությամբ դատարան ուղարկված վարույթների թիվը, ինչպես նաեւ այս գործերով դատարաններում կայացված մեղադրական դատավճիռների թիվը։ Երևան քաղաքի վարչական շրջանների եւ մարզերի դատախազությունների աշխատանքի 25 թվականի առաջին կիսամյակի, իսկ ես կխոսեմ առաջին կիսամյակի մասին, որովհետեւ դեռևս չենք ամփոփել երկրորդը եւ իմ տարեկան հաղորդման մեջ արդեն ամբողջական տվյալները կլինեն, այս գնահատման արդյունքները փաստում են, որ մեր այս ստորաբաժանումների կողմից հաստատված մեղադրական եզրակացությունով դատարան է հանձնվել 5478 քրեական վարույթ։ Սակայն ծանր եւ առանձնապես ծանր հանցագործություններին վերաբերելի գործերը եղել են ընդամենը 8.7%-ը, 476 վարույթ, որը հետագայում դառնում է քրեական գործ։ Այս պարզ հաշվարկը վկայում է, որ իրավապահ եւ դատական համակարգի արդյունավետությունը բացարձակ թվերով, իսկ երբ ես ասում եմ բացարձակ թիվ, ես ի նկատի ունեմ այսքան հատ վարույթ ձևակերպումը, մենք այլևս այս ձևակերպմամբ չենք կարող գնահատել մեր վիճակագրական տվյալները, եւ չենք կարող չաշխատել մեծ թվերի հետ, որովհետեւ մենք կունենանք մի փոքր խեղաթյուրված եւ շփոթեցնող պատկեր։ Մենք պետք է դրա հետ համադրենք միջդատական վարույթում եւ դատարանում ավարտված գործերի ծանրության աստիճանը, անպայման։ Եւ ծանր ու առանձնապես ծանր գործերով կայացված մեղադրական դատավճիռների թիվը։ Եւ այստեղից անցում անեմ ձեր հարցադրման երկրորդ շերտին։ Դուք մեջբերեցիք իմ հարցազրույցներից մեկը որակ քանակի հարաբերակցության տեսանկյունից եւ ձեր թույլտվությամբ շարունակելով այդ միտքը եւ հիշեցնելով ձեր հարցադրման այդ կտորը, որ արդյոք քանակը ի վերջո բացասական իմաստով կարող է բերել որակի անկման, ինչպես նախաքննության փուլում, այնպես էլ դատարանում, ես կցանկանամ ընդգծել, որ ամեն անգամ, երբ մենք խոսում ենք իրավապահ եւ դատական համակարգի մասին, ծանրաբեռնվածություն բառը առաջինն է եւ ամենահաճախն է, որ հնչում է։ Մենք ծանրաբեռնված ենք, կրկնում եմ, այսքան հատ գործով։ Կրկին խոսում ենք բացարձակ թվերով։ Եվ եթե մենք շարունակենք բացարձակ թվերի վրա մեր գնահատականները, ապա մի օր անելու ենք շատ մեխանիկական մի եզրահանգում, որ ծանրաբեռնված աշխատանքը հանգեցրել է անորակության։ Եվ կարծում եմ, որ ձեր հարցի ենթատեքստում այսպես նուրբ այդ մտահոգությունը իհարկե կա։ Ես կարծում եմ, որ այո, կդառնա անորակ, եթե մենք նույն ժամանակը եւ նույն էներգիան ծախսենք ինչպես պարզ, այնպես էլ բարդ խնդիրների լուծման համար։ Խոսքը վերաբերում է ոչ միայն դատարաններին, խոսքը վերաբերում է նաեւ միջդատական վարույթներին։ Ես էլի, քանի որ սիրում եմ, երբ մենք փաստահեն ենք խոսում, էլի մի փոքր ձեզ կծանրաբեռնեմ, բայց շատ այսպես տեսանելի եւ վերլուծության համար հիշելի թվերով, ու կառաջարկեմ մի հատ շատ կարճ մտավարժանք անենք իրար հետ։ 2025 թվականի առաջի կիսամյակում 4706 գործով 4961 անձի նկատմամբ կայացվել է մեղադրական դատավճիռ։ Այս թվից ծանր եւ առանձնապես ծանր հանցագործություններին վերաբերելի գործերից մեղադրական դատավճիռներ են կայացվել 401 գործով 523 անձի նկատմամբ։ Եթե ամփոփենք, ապա կայացված մեղադրական դատավճիռների մեջ ծանր եւ առանձնապես ծանր հանցագործություններին վերաբերելի գործերի տեսակարար կշիռը ընդամենը 8,5% է։ Համեմատելու համար նույն ժամանակահատվածը վերցնենք 2024 թվականի, նույն առաջին կիսամյակը։ Մեղադրական դատավճիռներ են կայացվել 3819 քրեական գործով։ Ուշադրություն դարձրեք, բացարձակ թվերի մեջ կա աճի միտում, բայց երբ որ մենք նայում ենք բովանդակությունն ու որակը, հիմա կտեսնեք, որ մենք ունենք ցավոք սրտի նվազում։ Այս թվերից ծանր եւ առանձնապես ծանր հանցագործություններին վերաբերելի գործերից մեղադրական դատավճիռներ են կայացվել 436 գործով 521 անձի նկատմամբ։ Մեղադրական դատավճիռներով ավարտված գործերի մեջ ծանր եւ առանձնապես ծանր հանցագործություններին վերաբերելի գործերի տեսակարար կշիռը անցյալ տարի եղել է 11,4%։ Հիշեցնեմ, այս տարի 8,5-ն էր։ Այսինքն, եթե այսպես համադրենք, կտեսնենք, որ 24 թվականի նույն ժամանակահատվածի նկատմամբ բացարձակ թվերով մենք ունենք աճ, բայց երբ որ մենք խոսում ենք որակական գնահատականի մասին, ցավոք սրտի ունենք մոտ 8% նվազում։ Եվ այս վերլուծությունից, եթե շատ պարզ, այսպես հողի վրա եզրահանգում անեմ, ես կարծում եմ, որ այստեղ բարեփոխման անհրաժեշտություն կա, բայց աշխատանքի կազմակերպման եւ աշխատանքի նպատակներից բխող երկու շերտ խնդիրների տարանջատման տեսանկյունից՝ տակտիկական եւ ստրատեգիական։ Ասվածը բնաւ օրենսդրական բարեփոխումների մասին չէ, մենք չենք պատկերացնում, որ սա հնարավոր է որևէ օրենսդրությամբ, բարձրագույն ակտով կամ որևէ այլ օրենսդրական կամ ենթաօրենսդրական ակտով փոխել, մենք կարծում ենք, որ այստեղ շատ պարզ, բայց միաժամանակ երևի մի փոքր բարդ մարտահրավեր է, որովհետև պետք է փոխվի մտածողությունը եւ աշխատանքի նկատմամբ, աշխատանքի արդյունավետության նկատմամբ վերաբերմունքը։ Եվ ամենակարևորը, մենք պետք է դադարենք բացարձակ թվերով վիճակագրություն վարել։ Եթե մենք մեծ տվյալների հետ, այդ big data-ի հետ չսովորեցինք աշխատել, մենք անընդհատ մեխանիկորեն ավելացնելու ենք թիվը, բայց հետևից բացարձակ թվերով անխուսափելիորեն ունենալու ենք աճ։ Եվ այս հարցադրման հետ ես արդեն չչարաշահելով ժամանակը, բայց կցանկանամ ձեր հարցադրման երրորդ շերտին անդրադառնալ եւ էլի ձեր հարցին, որ արդյոք կան որոշակի լուծումներ ողջամիտ ժամկետում գործերը քննելու համար, կուզենամ շատ կարճ պատասխանել, որ այո, կան։ Եւ կրկին, որպեսզի մերկապարանոց չհնչի իմ կանը, կբերեմ շատ փոքրիկ ու, այսպես կարելի ասել, էմպիրիկ փորձի վրա հենված մի վերլուծություն։ Մենք մեզ թույլ ենք տվել Գեղարքունիքի մարզի դատարանը վերցնել որպես ուսումնասիրության առարկա 2024 թվականի 9 ամիսների ընթացքում խրոնոմետրաժ ենք արել հենց այս մարզի պատահականության սկզբունքով մարզի դատարանի աշխատանքը եւ ինչ հետաքրքիր եզրահանգումների ենք հանգել։ 472 քրեական գործի դատաքննությունը ավարտվել է եւ մնացորդ քրեական գործերի թիվը կազմել է 136։ Եթե ավելի պարզ ասեմ, Գեղարքունիքի մարզի ընդհանուր իրավասության դատարան ուղարկված գործերի թվից ավելին ավարտվել է եւ տեղի է ունեցել մնացորդ քրեական գործերի նվազում, ինչը անսպասելի եզրահանգում է։ Եվ մենք սկսեցինք վերլուծել, թե ինչն է այս դրական դինամիկայի պատճառը։ Եվ մի շարք համաժամանակյա գործոններ վերհանեցինք։ Ձեր թույլտվությամբ թվարկեմ։ Նախ դատական նիստերի նշանակման հաճախակիություն։ Ես հիմա թվերով ցույց կտամ, ինչ հաճախակիություն են ենթադրել այս նիստերը։ Դատախազների կողմից նիստերին բացակայելու դեպքերի բացառում, գիտեք, մենք այս հարցը կարգավորել ենք արդեն 2 տարի, դա էթիկայի հարց է դատախազների համար եւ այդ բացակայությունները ընդհուպ մինչեւ կարգապահական պատասխանատվության են հանգեցնում։ Երրորդ գործոնը, որը շատ կարեւոր է, դատավորը ակտիվ է եղել կողմերի ներկայությունն ապահովելուն ուղղված գործուն միջոցներ ձեռնարկելու համար։ Խոսքը գրագրության մասին չէ։ Կողմերի հետ նախապես դատավորը նիստի օր է համաձայնեցրել, իսկ եթե եղել են անհարգելի բացակայություններ, կիրառել է օրենքով նախատեսված միջոցներ, սանկցիաներ, այսինքն դատավորը համարձակ է եղել նմանատիպ որոշումներ կայացնելիս։ Եվ խոսքը մի դատավորի մասին չէ, խոսքը ամբողջ դատարանի մասին է։ Եվ դատական նիստերը, որը շատ հետաքրքիր էլի եզրահանգում էր մեզ համար, եթե բովանդակային առումով տեղի է ունենում դատական նիստ, որը տևում է մեկ ամբողջ աշխատանքային օր, դա շատ ավելի արդյունավետ է լինում, քան օրինակ բացված եւ ընդհատված դատական նիստը, ֆորմալ առումով դատական նիստ կա, բովանդակային առումով դատական նիստ չկա։ Եվ մենք կարծում ենք, որ այս պայմանների միաժամանակի առկայությունը թույլ է տվել դատարանին նման դրական ցուցանիշներ գեներացնել։ Նաև այստեղ իհարկե չպետք է, ես խոստացա եզրահանգման մեջ նշել, թե ինչ մինիմալ, հա, միջին այսպես ասած նիստերի քանակ է, որը թույլ է տվել դատարանին նման ցուցանիշներ գեներացնել։ Մեր կարծիքով, եթե ամիսը, խոսքը վերաբերում է բարդ գործերին, 2-ից 3 բովանդակային նիստ է տեղի ունենում, ապա որպես կանոն այս նիստերը չեն ձգձգվում եւ դուրս չեն գալիս ողջամտության սահմաններից։ Այստեղ իհարկե մեծ դերակատարություն ունեն համաձայնեցման վարույթները, որտեղ տուգանքներ են նշանակվում համաձայնեցված վարույթներով, եւ արագացված դատաքննությունները իհարկե, երբ որ մենք ունենում ենք որակյալ մեղադրական եզրակացություն եւ ըստ էության արդեն կողմը դատարանում դա չի վիճարկում։ Ամփոփելով նշեմ, որ նկարագրված իրողությունը աշխատանքի կազմակերպման, այն ինչի մասին ես խոսում էի, հա, որակ քանակ հարաբերակցության մեջ, ցույց է տալիս, որ շատ էլ հնարավոր է նույնիսկ մարզի պայմաններում, երբ որ մենք այսօր մարզերում ունենք, ես տեսա Արարատն ու Վայոց ձորը ու ճիշտ ասած չզարմացա Արմավիրի վրա էլ, որովհետև ես տեսնում եմ, թե մեղադրական եզրակացություններով քանի ծանր եւ առանձնապես ծանր գործ է այս մարզերի կողմից ուղարկվում դատարան, ես տեսնում եմ, որ եթե դատավորները, իսկ խոսքը 5 դատավորի մասին է, կարողանում են աշխատանքի կազմակերպման նման որակ ապահովել, մենք ըստ էության կարողանում ենք հաղթահարել ուշացած արդարադատությունը։ Ես շատ կարճ ուղղակի, քանի որ շատ խոսեցինք ողջամիտ ժամկետների հետ կապված գործերի քննության եւ վաղեմությունն անցնելու հիմքով դատաքննության փուլում, եւ դուք էլ ձեր խոսքում նշեցիք, որ ցանկալի կլիներ, եթե մեր կողմից դաշտային աշխատանքի, հա, ես մեր աշխատանքը դաշտային եմ անվանում, դաշտային աշխատանքի արդյունքները ներկայացնենք, ես իմ կարծիքով բացասական դինամիկա եմ տեսնում, կցանկանայի ձեզ հետ կիսվել մեր արած եզրահանգումներով։ 2020 թվականին բացարձակ թվերով դատաքննության փուլում վաղեմության ժամկետն անցած լինելու հիմքով քրեական հետապնդում դադարեցվել է 61 անձի նկատմամբ։ 2021 թվականին 233, 22-ին 343, 23-ին 519, 24-ին 233, 25-ը դեռ ամբողջությամբ ամփոփված չէ, բայց առաջին կիսամյակում ունենք 118 անձի նկատմամբ ըստ էության վաղեմության հիմքով հետապնդման դադարեցում, որը կարծում ենք մարտահրավեր է, որը անհրաժեշտ է հաղթահարել։ Ճիշտ է, նոր քրեական օրենսգիրքը այս հարցը կարծես թե լուծել է, ավելի երկար ժամկետներ է նախատեսել։ Ես վստահ եմ, որ կառավարության եւ օրենսդիր մարմնի մեր գործընկերները ավելի մանրամասն սրա մասին կխոսեն, եւ բնականաբար 2022 թվականից հետո քրեական վարույթներով մենք այս մարտահրավերը չենք ունենալու, բայց մենք ակնհայտորեն այս մարտահրավերն ունենք մինչեւ 2022 թվականը կատարված հանցագործությունների հետ կապված, եւ մենք այստեղ կարծում ենք, որ առաջինը անհրաժեշտ է աշխատանքի ճիշտ պլանավորում, վիճակագրությունը բացարձակ թվերով հաշվելուց այլևս ձեռնպահ մնալ եւ ավելի շատ վերլուծություն անել մեծ տվյալների հետ, եւ ինչը ոչ պակաս կարեւոր է, այսօր մեղադրանքների հետ կապված նաեւ Վճռաբեկ դատարանի նախադեպային դիրքորոշումները հաշվի առնելով մեկ վարույթում միացվում են այն գործերը, որոնք վերաբերում են նույն անձանց, եւ սա թույլ է տալիս ընդհատել վաղեմության ժամկետի ընթացքը, եւ կոռուպցիոն գործերով մենք ունենում ենք նաեւ փողերի լվացման մեղադրանքներ, որոնք եւս ընդհատում են վաղեմության ժամկետի ընթացքը, կարծես թե այս դատական պրակտիկան լուծումը առաջարկել է։ Մենք կարծում ենք, այստեղ ամենամեծ մարտահրավերը մնում է, որ յուրաքանչյուր դատավոր իր ամենօրյա աշխատանքի մեջ կարողանա այս առաջնայինը երկրորդականից տարբերելու եւ ստրատեգիական առումով տակտիկական քայլերը ճիշտ մշակելու դեպքում հնարավորություն տա մեծ ժամանակին ավարտել դատարանում քրեական վարույթները։ Ներողություն, երբ մի փոքր շատ խոսեցի, թվերով ծանրաբեռնեցի, բայց եթե հարցեր կլինեն, սիրով պատրաստ եմ պատասխանել։ Շնորհակալություն, տիկին Վարդապետյան, չէ, շատ կարևոր էր հնչեցված նաև վիճակագրական տվյալները, հատկապես ես մտածում եմ, որ կարող է լինել տարբերություն, բայց 20 թվականին 60, շուրջ 60, ես կլոր թվերը կասեմ, 60, հետո 300, այս պահին դեռևս 100 քանիս, այսինքն 4-5 անգամ ավել գործերի այդպիսի ավարտով, այսպես անորոշության ավարտով, հա, շատ հաճախ այն էլ քրեական արդարադատության դեպքում դա իհարկե խնդրահարույց է եւ միանշանակ լավ ուղերձ չէ հասարակության համար, քանի որ ստացվում է, որ կարելի է կատարել հանցագործություն եւ մնալ անպատիժ, եւ դա օրենքի ուժով, այսպես ասած, նաեւ ուշացած արդարադատության արդյունքում, բայց շատ կարեւոր է մի բան, շատ հետաքրքիր վիճակագրության վերաբերյալ վերլուծություն արեցիք, ուղղակի այդ տեսեք Գեղարքունիքի մարզը, եթե չեմ սխալվում, նվազ ծանրաբեռնված դատարաններից է եւ դատավորները այդքան ծանրաբեռնված չեն եւ շատ հաճելի է լսել, որ չծանրաբեռնվածության պայմաններում կամ միջին նորմալ ծանրաբեռնվածության դեպքում դատավորները նաեւ ձեր որպես կողմի գնահատական շատ նորմալ իրականացրել են պրոցեսը եւ աշխատանքային առումով լավ են կազմակերպել այն եւ իհարկե ծանրաբեռնվածության պայմաններում միանշանակ նպատակ է ունեցել, երբ որ մենք որոշում ենք կայացրել ուղենիշային ժամկետների վերաբերյալ նաև մոնիթորինգ իրականացնելու դատարանների նախագահների, կարծում եմ մենք այստեղ միանշանակ լավարկման եւ այդ մոնիթորինգի մեխանիզմը ավելի բարելավելու կարիք ունենք ձեր բարձրացրած հարցերին նաև անդրադառնալու համար, բայց եթե լրացնելով ավելացնելու բան ունեք, խնդրեմ։ Կարճ ուղղակի, մենք նաև հաշվի ենք առել վերլուծությունն անելիս, ինչու Գեղարքունիքը, որովհետև համալրված է եղել ամբողջությամբ։ Օրինակ, եթե ես փորձեի Արմավիրը կամ Արարատը, որոշակի դժվարություններ էինք ունենալու, համալրվածության հետ կապված խնդիրներ ու խոչընդոտներ կար, մենք շարունակելու ենք այս աշխատանքը եւ մի կարևոր ընդգծում, մենք չենք ընտրել ամենածանրաբեռնված դատարանները ցույց տալու համար, որ եթե դատավորները ունենում են աշխատանքի պլանավորման մակարդակ, իրենք չեն էլ ունենում աշխատանքային ծանրաբեռնվածություն, այսինքն, հա, շրջապտույտը տեղի է ունենում, այսպես ասած, նաև աշխատանքային սովորույթի ուժով։ Այս ուղղակի դիտարկումն էի ուզում անել, որ տպավորություն չլինի, որ Գեղարքունիքը ընտրել ենք որպես ամենալավը, չէ, ընտրել ենք նախ պատահականության սկզբունքով, երկրորդը համալրվածությունը հաշվի առնելով եւ չենք ընտրել ամենածանրաբեռնվածը, որպեսզի կողմնակալության տպավորություն չստեղծեինք։ Շնորհակալ եմ։ Կալեմ, այո, մեդալը ունի երկու կողմ սկզբունքով, հա, եւ այստեղից կարելի է նայել եւ այնտեղից։ Իհարկե համալրվածությունը միգուցե ինչ որ մի շրջանում ձեր կողմից ուսումնասիրության կատարված ժամանակահատվածում, ընդհանուր առմամբ մենք հիմնականում մեր մոտ գրեթե բոլոր հաստիքները այս պահին լրացված են, բայց կարող է ինչ որ մի ժամանակ մինչեւ հրամանագիրը, մինչեւ նոր նշանակումը ձեր ուսումնասիրության ժամանակահատվածում Գեղարքունիքն է, որ եղել է թափուր, բայց շատ լավ դիտարկում է պարզ եւ բարդ խնդիրների վերաբերյալ պրիորիտետներ դնելու եւ ավելի բարձր ցածր պրիորիտետներով գործերը քննելու առումով, եւ այստեղ միշտ խոսում ենք թվային գործիքների կիրառման եւ թվային գործիքները օգտագործելու համատեքստում այդ բարձ գործերի պրիորիտետներ դնելու մասով, եւ այս առումով հաջորդ հարցս կուղղեմ պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահին, պարոն Վարդանյան։ Հարցս կրկին կսկսեմ ձեր խոսքերով։ Ձեր հարցազրույցի ժամանակ նշել եք. «Պետական ծառայությունը լավություն չէ, պետական ծառայությունը մեր աշխատանքն է»։ Ես վստահ եմ, որ այս տրամաբանությամբ են աշխատում ամենօրյա ռեժիմով բազմաթիվ մեր գործընկերներ, այդ թվում դատավորներ եւ դատական ծառայողներ, բայց շատ ենք խոսում արհեստական բանականության կիրառման մասին եւ այդ գործիքները կիրառելու մասին, եւ հատկապես տիկին դատախազի կողմից մատնանշված պարզ ու բարդի տրամաբանության մեջ ձեր կարծիքով ինչպիսին են այդ գործիքների հնարավորությունները եւ կիրառելի են արդյոք դրանք ողջամիտ ժամկետների պահպանման համատեքստում, սակայն դրա հետ մեկտեղ արդյոք մենք չենք կորցնի արդարության ոգին, նվիրվածությունը, ներքին համոզմունքը եւ այն բոլոր կատեգորիաները, որոնց մասին նաեւ շեշտեց պարոն վարչապետը իր խոսքի մեջ, եւ արդյոք կկարողանա այդ ռոբոտային ճշտապահությունը փոխարինել այդ բոլոր արժեքները։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, տիկին Թումանյանց։ Հայաստանի Հանրապետության մեծարգո նախագահ, Հայաստանի Հանրապետության մեծարգո վարչապետ, Սահմանադրական դատարանի մեծարգո նախագահ, հարգելի գործընկերներ, նախ թույլ տվեք շնորհավորել ձեզ այսօրվա կապակցությամբ և շնորհակալություն հայտնել այս միջոցառմանը ելույթով հանդես գալու հնարավորության մասին։ Տիկին Թումանյանց, դուք գիտեք, ես ի սկզբանե խոստացել եմ լինել ծայրահեղ անկեղծ իմ ընտրողների հետ, և այստեղ ևս այդ ծայրահեղ անկեղծությունը կկիրառեմ։ Ես չեմ ասել պետական ծառայությունը լավություն է, ես ասել եմ պետական ծառայողը իր գործառույթները իրականացնելիս քաղաքացուն չպետք է դա մատուցի որպես լավություն, որովհետև դա աշխատանք է, որի համար մենք մեզանից յուրաքանչյուրը վարձատրվում է։ Դե տեսեք, կարճացնում եք, բովանդակությունն է փոխվում։ Գիտեք, առաջի գաղափարը օգտագործել թվային լուծումներ արդարադատություն իրականացնելիս ի հայտ է եկել ոչ 21-րդ դարում, ոչ 20-րդ դարում, ոչ 19-րդ դարում, եթե չեմ սխալվում, Գոտլիբ Լայբնիցն է դեռևս 18-րդ դարի վերջում առաջարկել մի գաղափար, որի էությունը հետևյալն էր, որ ցանկացած դատական դատողություն կամ փաստարկ կարող է ներկայացվել մաթեմատիկական հաշվարկների միջոցով և հասնել որոշակի լուծումների։ Այնուհետև այս խնդրին անդրադարձել է և Նորբերտ Վիները, և այլ հետազոտողներ կիբեռնետիկայի ոլորտում, բայց որևիցե մեկը, որևիցե անգամ չի բարձրացրել հետևյալ հարցը, որ մեքենան կամ արհեստական բանականությունը կարող է կամ որևիցե եղանակով հնարավորություն կունենա փոխարինել մարդուն, որը պետք է իրականացնի արդարադատություն։ Ի վերջո, այն ինչ որ մենք անվանում ենք արհեստական բանականություն, դա նոր երևույթ չէ։ Արհեստական բանականությունը հիմնված է ալգորիթմային հաշվարկների վրա և ալգորիթմների վրա, որոնք ձևավորվել են դեռևս 20-րդ դարում, այսինքն նրանք միշտ եղել են և միշտ գոյություն են ունեցել և տարբեր եղանակներով, այդ թվում դատական իշխանությունը նախկինում կիրառել է։ Արդյոք արհեստական բանականությունը այսօր անհրաժեշտ է և օգտակար դատական իշխանությունում։ Արդյոք մենք կարող ենք արհեստական բանականության գործիքների միջոցով նվազեցնել դատավորի ծանրաբեռնվածությունը։ Ես կրկին շատ անկեղծ կգտնվեմ և պետք է ասեմ, որ մենք 7 տարի է մոտավորապես ես պետաիրավական հարցերի հանձնաժողովի նախագահն եմ և մենք ամեն ինչ արել ենք, որպեսզի դատարանները բեռնաթափվեն։ Բայց կա մի կարևոր լուծում և բաց տեքստով պետք է ասեմ, մեր մոտ դատավորների թիվը չի համապատասխանում միջին եվրոպական չափանիշներին։ Մենք կարող ենք տարատեսակ լուծումներ գտնել, բայց դատավորների թվաքանակը շատ ավելի քիչ է։ Հասարակական հարաբերությունները Հայաստանում շատ ավելի ակտիվ և դինամիկ են զարգանում։ Մենք ունենք նոր դատավարության տեսակներ, նոր էլեմենտներ դատավարության, արհեստական բանականությունը դարձել է փաստաբանների կողմից օգտագործվող, շատ ակտիվ օգտագործվող երևույթ, այսինքն միջին փաստաբանը կարող է շատ ավելի ակտիվ և արագ աշխատել, քան պետական ապարատը որպես այդպիսին։ Եվ սա հանգեցնելու է վաղ թե ուշ իրավիճակների և պարզապես պետական համակարգը, եթե չորդեգրի արհեստական բանականության գործիքների օգտագործման հնարավորությունը, դա կարող է հանգեցնի պետական ապարատի պարալիզացմանը։ Այսինքն փաստաբանը ունակ կլինի օրական հարյուրավոր հայցեր ներկայացնել, իսկ պետական համակարգը չկարողանալու արձագանքել։ Բայց արդյոք արհեստական բանականությունը պետք է դատարաններին։ Իրականում կա նաև տեսակետ, չեմ ասի ով, նաև մեր գործընկերներից կիսում է այդ տեսակետը, որ իրավաբանի մասնագիտությունը ընդհանրապես մահամերձ է, վաղ թե ուշ հնարավոր կլինի ունենալ արհեստական բանականության համարժեք գործիքներ և այլևս իրավաբանի կարիք չի լինի։ Ես այդ կարծիքի կողմնակիցը չեմ, որովհետև, պարոն վարչապետ, դուք ճիշտ ընդգծեցիք, սահմանադրականությունն, իրավականությունը ունի նաև բարոյական կողմ։ Մեր մոտ շատ դեպքերում քաղաքացիները, երբ որ բողոքում են արդարադատության սակավությունից կամ արդարության սակավությունից, նրանք շատ դեպքերում չեն կարողանում հայտնաբերել իրավակարգավորման մեջի բարոյականությունը։ Երբ որ օրենքի բարոյականությունը դու չես հասկանում, չես էլ ուզում այդ օրենքը կիրառես։ Եվ սա ստեղծում է լուրջ խնդիրներ։ Ինչևէ, վերադառնալով արհեստական բանականության գործիքներին, ես մի հարց եմ ուզում տալ, էլի։ Մեր գործընկերներից քանի հոգի է օգտագործում այսօր դատական գործերի քննության ընթացքում արհեստական բանականության գործիքներ։ Գիտեմ, հարցը մի քիչ բարդ է, բայց ես, օրինակ, օգտագործում եմ, ձեռքը բարձրացնում, իսկ ով է պատրաստ ձեռք բարձրացնել, կարծես թե ոչ ոք, 1, 2, որոշ խիզախներ կան, 3, 4, 5, խիզախությունը շատանում է։ Ինչ եմ սա ասում, որտեղ ինձ է դա անձամբ պատահել, դատավորներից մեկին տեսա, ասում եմ ծանրաբեռնված եմ, ասում եմ, բա արհեստական բանականության գործիքներ օգտագործում եմ, ես այդքան ժամանակ չունեմ սովորելու։ Ասում եմ, դու մեկ օր պետք է ծախսես հասկանալու համար, թե այդ աշխատանքը ինչպիսին է, որպեսզի դու կարողանաս սկսես օգտագործել։ Եվ այստեղ երկրորդ հարցն է գալիս, ինչի եմ ես ասում, որ ծանրաբեռնվածությունը դատավորի չպետք է նվազի արհեստական բանականության գործիքների օգտագործման միջոցով։ Դատավորը պետք է լինի ծանրաբեռնված, բայց դատավորին պետք է ազատել ռուտինայից, այն, ինչ մենք անվանում ենք ամենօրյա անհասկանալի ինչ-որ մեխանիկական գործառույթներ, որոնք դատավորը ինքնին չպետք է կատարի։ Մենք վերջին շրջանում բավականին հետաքրքիր օրենսդրական փոփոխություններ կատարեցինք, ծիծաղելի էր, բայց այդպիսին է, այսինքն մենք այսքան նույնականացման գործիքների մեջ դատավորները ստիպված են լինում ամեն որոշման, ամեն էջ, յուրաքանչյուր դատավոր կոլեգիալ մարմնի ստորագրել։ Մոտավորապես, որ համադրենք դա հոգեբուժական թերապիայի, դա կոչվում է աշխատանքային թերապիա, այսինքն նույն բանը անընդհատ կրկնես և պատկերացնում եք ինչքան ժամանակ է տարել։ Արհեստական բանականության գործիքները պետք է ուղղված լինեն միանշանակ դատավորի ծանրաբեռնվածության նվազեցմանը, բայց ռուտինայի նվազեցմանը, հնարավորություն տալու համար դատավորին, որպեսզի իր օրը կազմակերպի այն եղանակով, որպեսզի բովանդակային վերլուծություն իրականացնի։ Ինչպիսին են Եվրոպայի խորհրդի և եվրոպական ստանդարտները արհեստական բանականության գործիքների օգտագործման։ Սա մասին էլ պետք է խոսենք, որտեղ մենք նոր-նոր սկսում ենք թևակոխել այդ փուլ։ Կան որոշակի չափորոշիչներ, համար մեկ չափորոշիչը հետևյալն է. մեքենան չի կարողանա փոխարինել դատավորին, սա սկզբունք է։ Նո, կարելի է անդրադառնալ ռոբոտատեխնիկայի օրենքներին հայտնի, բայց այդուհանդերձ թողենք սա մի կողմի վրա, նպաստելու համար այն ալգորիթմները, որոնք պետք է օգտագործվեն արհեստական բանականության արդարադատություն իրականացնելիս, պետք է լինեն թափանցիկ, պետք է լինեն ոչ խտրական և պետք է լինեն բողոքարկելի։ Ինչի եմ ասում ոչ խտրական, թափանցիկ և այլն, որովհետև մեզ թվում է, որ մենք արհեստական բանականության հետ գործ ունենք, որ ինքը օբյեկտիվ տեղեկատվություն է մեզ տալիս։ Սա շատ և շատ կասկածելի դատողություն է, որովհետև կախված դրանից, թե արհեստական բանականության որ գործիքը, ինչ ալգորիթմի վրա է հիմնված, կախված է, թե վերջինս ինչ պատասխան է տալու։ Ամփոփելու համար, գիտեմ երկար խոսեցի, ամփոփելու համար, որտեղ այս հարցադրումը շատ է հնչում, ես կցանկանայի ասել հետևյալը, այո, արհեստական բանականությունը անհրաժեշտ է դատարանի որակական ցուցանիշները փոփոխելու համար, բայց մեզ պետք է արհեստական բանականության այնպիսի գործիք, որը հիմնված կլինի փակ համակարգի վրա, որովհետև արհեստական բանականության բաց գործիքները շատ վտանգավոր են։ Մենք չգիտենք իրանք ինչ ալգորիթմով են աշխատում, ով է այդ ալգորիթմի տակ կանգնած, այդ ալգորիթմը արդյոք ճիշտ է հաշվարկում այս կամ այն լուծումը և այլն։ Փակ համակարգ նշանակում է, որ արհեստական բանականության machine learning-ի գործիքները հիմնված են ներպետական, դատական պրակտիկայի ամբողջականությունը պետք է լինի, այսինքն դա պետք է լինեն այն աղբյուրները, որոնց հիման վրա դատավորը կարող է իրականացնել արդարադատություն, ստանալով համարժեք օգնություն արհեստական բանականության գործիքներից։ Հակառակ դեպքում, եթե մենք անտեսենք արհեստական բանականության գործիքները, չունենանք մեր սեփական արհեստական բանականության գործիքները, արհեստական բանականության տարբեր տեսակի եւ տարբեր երկրներ, գիտեք, իրենց համակարգներ են ձևավորում, այդ գործիքները կարող են խեղաթուրել ընդհանրապես արդարադատության արդեն թվային կամ ժամանակակից համակարգը Հայաստանի Հանրապետությունում։ Եթե կարողացա պատասխանել ձեր հարցին, մոտավորապես այսպես է, շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Վարդանյան, շատ բովանդակալից եւ հետաքրքիր պատասխանի համար եւ լավ հարթակ ենք բացել հաջորդ մեր խոսնակի համար, տիկին նախարար, մեր Բարձրագույն դատական խորհրդի հիմնական գործընկերը թվայնացման ոլորտում դուք եք, արդարադատության նախարարությունն է իրականացրել քաղաքացիական էլեկտրոնային համակարգը այս տարի, նախորդ տարի, վարչական էլեկտրոնային համակարգի ներդրումը եւ բոլոր բարեփոխումները բնականաբար իրականացվում են նաեւ ձեր միջոցով։ Պարոն Վարդանյանը խոսեց հաստիքների ավելացման մասով, 2018 թվականից սկսած բավականին մեծ քանակի դատավորների հաստիքների ավելացում է տեղի ունեցել, 80-ից ավելի դատավոր է ավելացվել այս ընթացքում եւ այսպիսի բազմաթիվ այլ բարեփոխումներ։ Ես կխնդրեմ անդրադառնաք այդ բարեփոխումներին, բայց միաժամանակ հաշվի առնելով, որ նախարարությունը կարելի է այսպես ասել լակմուսի թուղթ է նաեւ բողոքների տեսակետից քաղաքացիների, որովհետեւ վարույթներ հարուցող մարմին է եւ Բարձրագույն դատական խորհրդում նաեւ կողմ է դատավորների դեմ բողոքները ներկայացնելով եւ պաշտպանելով, այդ առումով կխնդրեմ ձեր գնահատական, արդյոք այս բարեփոխումները տվել են իրենց արդյունքները եւ արդյոք բողոքները նվազել են կամ չունենք որևէ տենդենց կամ ինչպիսին է տենդենցը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, դատական իշխանության հարգելի ներկայացուցիչներ, նախ ուզում եմ շնորհավորել ձեզ տոնական այսօրվա հատկապես շնորհավորում եմ այն դատավորներին, որոնք իրապես պրոֆեսիոնալ եւ բարեվարք են եւ հետեւաբար իրապես անկախ են եւ այդ անկախությունը ընկալում են ոչ թե որպես պետությունից անկախություն, այլ անձանցից անկախություն։ Քանի որ խորագիրը հանդիպման ողջամիտ ժամկետներում գործերի քննությունն է, ես ուզում եմ խոսել այս համատեքստում կառավարության եւ դատական իշխանության երկխոսության եւ դրա կարեւորության մասին։ Երբ խոսում ենք ժամկետների խնդրի մասին, միշտ բարձրաձայնում ենք օբյեկտիվ խնդիրներ, որոնք, այո, իրապես առկա են, բայց այդ երկխոսությունն է, որ մեզ բերում է այն ցանկալի արդյունքին, որը որոշ դեպքերում կա նաև հիմա։ Շնորհակալ եմ, որ նշեցիք հաստիքների ավելացման մասին։ Այո, 2019 թվականից ի վեր 80 դատավորի հաստիք է ավելացվել։ Դուք բարձրաձայնում եք այն խնդրի մասին, որ վարձատրությունը քիչ է։ Պարոն Աթաբեկյանն իր ելույթում նշեց, որ դատավորների վարձատրությունն այս ընթացքում ավելացել է 40%-ով։ Դուք ասում եք, օրինակ, որ ճիշտ չէր արագացված դատավարությունը, դատաքննությունը հանել նոր օրենսգրքից, կառավարությունը լսում է ձեզ եւ հետ է բերում այդ կառուցակարգը։ Դուք ասում եք, որ մենք ծանրաբեռնվում ենք դատական ակտի յուրաքանչյուր էջը ստորագրելով, մենք ասում ենք՝ շատ լավ, մենք կփոխենք այդ կարգավորումը։ Դուք ասում եք, որ մեզ արագ գործելու համար անհրաժեշտ են պարզեցված ընթացակարգեր, գրավոր ընթացակարգեր, մենք որպես կառավարություն ասում ենք՝ շատ լավ, մենք կնախաձեռնենք փոփոխություններ, որոնք ձեզ կտան պարզեցված եւ արագացված կարգով քննել գործեր։ Բայց խնդիրները շարունակում են դեռ մնալ ակտուալ եւ ես ունեմ համոզմունք, որ խնդիրների մեծ մասը այս պահին գոնե թե ոչ թե օբյեկտիվ են, այլ սուբյեկտիվ։ Ինչու եմ սա ասում, որովհետև նույնիսկ եթե համարենք, որ կան օբյեկտիվ շատ մեծ խնդիրներ, դրանց պայմաններում բարեխիղճ դատարանների, դատավորների գոյությունը, որոնք հասցնում են ողջամիտ ժամկետում գործերի քննություն իրականացնել, մեզ բերում է այն կարծիքին, որ իրականում խնդիրների մեծամասնությունը սուբյեկտիվ բնույթի են։ Եվ նաև այս հարցը շաղկապելով, խնդիրը շաղկապելով ձեր հարցին, պետք է ասեմ, որ այս պատկերը մենք տեսնում ենք նաև մեզ ուղղված դիմում բողոքներում։ Ինչ ենք մենք տեսնում դրանցում։ Մենք տեսնում ենք իրավիճակներ, երբ դատավորը կարող է 7 տարի շարունակ քննել զրպարտության վերաբերյալ պարզունակ գործ եւ 1 տարի չհրապարակել դատական ակտը։ Մենք կարող ենք տեսնել, որ օրերի ընթացքում որոշում կայացնելու փոխարեն, օրինակ հայցադիմումը վարույթ ընդունելու վերաբերյալ որոշման մասին է խոսքը, դատավորը կարող է սպասել ամիսներ։ Մենք տեսնում ենք, որ անձը կալանքի տակ կարող է մնալ 5 եւ ավել տարի։ Եւ այս հարցերի պատասխանները, եթե դրանք օբյեկտիվ բնույթ ունեն, մենք ճանապարհով, եթե դրանք սուբյեկտիվ են, ապա յուրաքանչյուր կոնկրետ դեպքում պետք է հանգեցնեն կարգապահական պատասխանատվության եւ որոշ դեպքերում ես ուրախ եմ, որ հանգեցնում են կարգապահական պատասխանատվության։ Ուզում եմ նշել, որ մենք ունենք մի արդեն պրակտիկա, որ կարգապահական վարույթների ընթացքում այն դատավորները, որոնք զգում են կամ կանխատեսում են հանգուցալուծումը հնարավոր լիազորությունների դադարեցման տեսքով, սեփական դիմումի համաձայն դուրս են գալիս համակարգից։ Ես չեմ կարող ասել սա լավ է թե վատ, վատ է քաղաքացու տեսանկյունից, ում աչքերում այդ դատավորը այդպես էլ չի արժանանում համապատասխան պատասխանատվության, բայց լավ է այն տեսանկյունից, որ դատական համակարգը մաքրվում է եւ իրապես մաքրվում է, որովհետեւ մեզ ներողություն, բայց ես ամենայն պատասխանատվությամբ կարող եմ ասել, որ մեզ պետք չեն դատավորներ, որոնք 7 տարի շարունակ կարող են քննել պարզունակ հայցեր։ Այս առումով մենք պետք է ունենանք գործիքակազմեր, որոնք դիմում գրելուց հետո հնարավորություն չեն տա նույն դատավորներին համալրել դատավորների շարքերը ապագայում։ Ես ուզում եմ սուբյեկտիվ երևույթների մասին խոսելով ուշադրություն դարձնել մի պարզ երևույթի, որը վերաբերում է ժամանակի կառավարմանը, եւ այս առումով մենք ունենք շատ խնդիրներ, չնայած որ օրենսդրական հիմքերի տեսանկյունից բավարար չափով կարգավորումներ նախատեսված են եւ նաեւ թվայնացման գործիքները գալիս են օգնելու ճիշտ ժամանակի ճիշտ կառավարմանը եւ գործընթացների ճիշտ կազմակերպմանը։ Մենք ունենք խնդիր իրավունքների չարաշահման համատեքստում։ Սիրելի դատավորներ, դուք ունեք այդ գործիքակազմը, որպեսզի պատասխանատվության կարողանաք ենթարկել իրավունքի չարաշահում թույլ տված դատավարության կողմերին։ Եվ իհարկե ես ուզում եմ խոսել նաև մյուս մարմինների աշխատանքի մասին, որոնք միարժեքորեն ազդում են դատարանների կողմից կատարված աշխատանքի եւ որակի, եւ բովանդակության, եւ արդյունավետության վրա, եւ ժամանակի ծախսի վրա։ Դուք առնվազն քրեական գործերով այսօր ունեք լրացուցիչ որոշումներ կայացնելու հնարավորություն։ Ցավոք սրտի ես այս պահին չունեմ վիճակագրություն, բայց եթե ունենայի իմ ձեռքի տակ, դա կխոսեր այն մասին, որ շատ քիչ են դեպքերը կամ դրանք չկան, երբ դատավորը իր լրացուցիչ որոշմամբ արձանագրում է խնդիրներ, որոնք կապված են այլ պետական մարմինների գործունեության հետ, որոնք դրսևորվել են միջդատական վարույթի ընթացքում։ Սիրելի դատավորներ, դուք միշտ ասում եք, որ ձեր վրա է թողնված բեռը վերջնական ակտ կայացնելու եւ հետեւաբար ձեզ է ուղղված հանրության խոսքը, որը ոչ միշտ է գոհունակությամբ լցված, վերաբերող դատական ակտերին, ասելով, որ այո, մենք վերջին օղակն ենք, որը իրականացնում է դատաքննություն, բայց կան շատ սխալներ, որոնք թույլ են տրվել ժամանակին վարույթն իրականացնող այլ մարմինների կողմից եւ մենք չենք կարող ստանձնել դրա համար պատասխանատվություն։ Ես ուզում եմ, որ մենք հակառակ կողմից նայենք եւ հասկանանք, որ դատական իշխանությունը այն իշխանությունն է, որը գոնե թե այս պահին եղած օրենսդրական կարգավորումներով կարող է ստանձնել այդ պատասխանատվությունը։ Եվ պետք չէ մտածել վատամարդ չլինելու կամ սոցիալական կապերը վտանգելու մասին, եւ պետք է առաջ շարժվել այն ուղղությամբ, որ ձեր ձայնը լսելի դարձնեք եւ պետության համար, եւ քաղաքացիների համար, եւ ինչու ոչ որոշ դեպքերում օգտվեք ձեզ ընձեռնված օրենսդրական հնարավորություններից մատնացույց անելու պետական մյուս մարմինների թերացումները։ Դրանք կլինեն վարչարարության թերացումներ, դրանք կլինեն մեր հարգարժան դատախազության թերացումները, քննչական մարմինների թերացումները եւ այլն։ Եւ ուզում եմ ասել, որ ինչքան էլ որ խոսում ենք ողջամիտ ժամկետներում գործերի քննության մասին եւ ասում ենք, որ ողջամիտ ժամկետները շոշափելի են, միջազգային պրակտիկայում եւ նույնիսկ մեր դատական պրակտիկայում կամ նույն Բարձրագույն դատական խորհրդի կողմից սահմանված ուղենիշային փաստաթղթերում, մենք կարծում ենք, որ դրանք պետք է հստակ լինեն եւ կանխատեսելի։ Նախորդ մեր քննարկումների ժամանակ այս մասին խոսել ենք, եւ դա է պատճառը, որ մենք որոշում ենք կայացրել, ընդ որում այդ որոշումը պարզ որոշում չէր, յուրաքանչյուր դատավարության համար ունենալ օրենսդրորեն սահմանված հստակ ժամկետ։ Ինչու է այս որոշումը կայացվել։ Նախ, որպեսզի լինի հստակություն դատավարության բոլոր մասնակիցների համար, թե որքան կարող է տևել դատական գործի քննությունը մեր երկրում, եւ երկրորդ, եթե այդ ժամկետները երկարացվում են, դրանք ոչ թե երկարացվեն ուղղակի, այլ պատճառաբանված տարբերակով։ Եվ եթե դրանք չլինեն պատճառաբանված, ապա խնդիր է առաջանալու գնահատել դատավորի վարքագիծը կարգապահության տեսանկյունից։ Այսինքն, այլ տարբերակ, ավելի լավ տարբերակ, քան դա է, մենք մտածել չենք կարող, եւ ուզում եմ շեշտել, որ այն ժամկետները, որոնք ընտրվել են մեր կողմից, ինքնաբերաբար չեն ընտրվել, այլ ընտրվել են հաշվի առնելով բոլոր դատարանների ծանրաբեռնվածությունը եւ այն դատավորների հստակ օրինակը, որոնք կարողանում են ապահովել ողջամիտ ժամկետներում գործերի քննությունը։ Ամփոփելով խոսքս, ես ուզում եմ այն ավարտել մի դրական լուրով։ Վերջին 5 տարիների համար պատմական ցուցանիշ ենք գրանցել դատապարտվածների եւ կալանավորվածների հարաբերակցության մասով։ Այսօրվա դրությամբ մենք 24 հոգով ավել դատապարտյալ ունենք, քան կալանավոր անձ։ Վերջին 5 տարիների ընթացքում նման ցուցանիշ չենք ունեցել եւ մշտապես կալանավորների թիվը եղել է ավելի մեծ, քան դատապարտված անձանց թիվը։ Սա շատ մեծ դրական ցուցանիշ ենք համարում եւ հույս ունենք, որ առաջիկայում պրոցեսների արագացմամբ պայմանավորված այս թվի տարբերությունը շատ ավելի մեծ կլինի հօգուտ դատապարտյալների։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, տիկին Գալյան։ Երբ ես աշխատում էի մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմում, մենք ցանկանում էինք ինքներս մեզ մեր օրը, դեկտեմբերի 10-ին, որ մենք աշխատանք չունենանք, այսինքն բոլորը գոհ լինեն մարդու իրավունքների պաշտպանության վիճակից Հայաստանի Հանրապետությունում։ Հիմա ձեզ նույնպես կարելի է ցանկանալ եւ մեզ նույնպես, որ ոչ դատապարտված, ոչ կալանավորված, ոչ թե հարաբերակցության հարց լինի, այլ ընդամենը որպես տուրիստ, ոչ միայն տուրիստական որպես ուղղություն ապահով երկիր դիտարկվենք, կարելի ասել գրեթե առաջին տասնյակում, այլ ընդհանրապես Հայաստանի Հանրապետության ամբողջ տարածքով։ Եվ անցնում ենք այսպես ասած ամփոփման փուլին մեր այս հետաքրքիր քննարկման։ Բարձրագույն դատական խորհրդի նախագահ, կարծես այդպես, այո, ասելիք ունեիք, խնդրեմ։ Շնորհակալություն, մինչև մեծարգո պարոն վարչապետի վերջնական ելույթը ես ուղղակի ուզում եմ երկու հարցով արձագանքեմ։ Նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր մասնակիցներին այս հետաքրքիր քննարկման համար։ Իհարկե դուք էլ կեզրափակեք վերջում, տիկին Թումանյանց, բայց ամեն դեպքում ես իմ շնորհակալական խոսքն եմ ուզում հայտնել եւ ներկաներին, եւ պանելի մասնակիցներին։ Անպայման յուրաքանչյուր դիտարկում քննարկման առարկա կդառնա եւ յուրաքանչյուր դիտարկում, յուրաքանչյուր հայտարարություն հետևություններ անելու հաստատ առիթ կդառնա։ Ուզում եմ հատուկ ընդգծել, որ իրոք տիկին նախարարն ինչպես որ ասեց, այս վերջին տարիների ընթացքում, այս 2025 թվականին հատկապես մեր երկխոսության արդյունքում բավականին օրենսդրական նախաձեռնություններ են ծնվել եւ բավականին առաջընթաց ունենք ու իրոք այ հենց այդ երկխոսությունը բերել են դրական արդյունքներին։ Եւ ուզում եմ եւս մեկ անգամ հատուկ շեշտադրել, որ գրեթե որևէ հարց մեր դատական իշխանության ներկայացուցիչների, մասնավորապես դատավորների կողմից բարձրացված հարց չի եղել, որը որ նախարարության հետ քննարկման առարկա դառնա եւ լուծումներ առնվազն չփնտրենք։ Այս առումով էլի շնորհակալություն եւ նախարարությանը, կառավարությանը, ի դեմս արդարադատության նախարարությանը մեզ աջակցելու եւ մեր արձագանքները լսելու հետ կապված։ Իրոք մենք էլի խոսեցինք վերաբերմունքի մասին, մեր բոլոր պանելի մասնակիցները խոսեցին, իրոք ամենակարևորը վերաբերմունքն է դատական իշխանության նկատմամբ փոփոխության։ Տիկին Թումանյան, ես կարծում եմ, որ մարդկանց վերաբերմունքը պետք է փոխվի, բայց այդտեղ մենք բոլորս շատ անելիքներ ունենք, դատավորները, սկսած մեր վարքագծի կանոնից մինչև մեր պրոցեսում մեր վարքագծին մենք պետք է ուշադրություն դարձնենք։ Տիկին գլխավոր դատախազը ներկայացրեց մի դատարանում, Գեղարքունիքի մարզի դատարանում, վիճակագրական տվյալներ, դատավորի, դատարանի, կարելի ասել, ջանասիրության որոշակի վերլուծություններ էր արվել, որ անկեղծ ասեմ, մենք դատախազների գործունեության ջանասիրության հետ կապված որևէ վերլուծություններ չենք արել, չեմ կարող հստակ ներկայացնել, բայց Գեղարքունիքի մարզի դատարանը այն փոքր թվաքանակով, հա, այն դատարանն է, որտեղ որ հնարավոր է իրականում այդ գործի քննության ողջամիտ ժամկետները պահպանել։ 50-60 գործ դատավորի վարույթում, բայց եթե մենք դրա հետ միանգամից համեմատենք այն դատարանը, որը որ էլի համալրված դատարան, օրինակ Արարատի, Արմավիրի դատարանները, որտեղ յուրաքանչյուր դատավորի վարույթում 250-ը գերազանցում է քրեական գործերը, այդ դեպքում մի հատ լրիվ հակառակ պատկեր է կունենանք։ Իհարկե մենք ամեն ինչին ուշադիր ենք, ամեն ինչ մեզ համար կարևոր է, ուղղակի չեմ ուզի տպավորություն ստեղծվի, որ եթե դատավորները ուզենան, ապա նորմալ կքննեն իրանց գործերը։ Գրեթե բոլոր դատավորները, կլինեն բացառություններ, բոլորը ուզում են ժամկետներում քննեն իրանց գործերը, որովհետև ես ինքս որպես դատավոր, իմ մասով ասեմ, որովհետև հարցերի մեջ նաև իմ մասին էլ կար, չէ, ես ինչ ձևով եմ վերաբերվում, իրականում մշտապես ես անհանգստացել եմ եւ դրական եւ բացասական առումով, որ իմ աշխատասենյակում գործերը մնացել են եւ ամեն օր քրտնաջան աշխատանք է տարվել այդ գործերից շուտ ազատվելու։ Իհարկե, սա ազատվելը հանկարծ այնպես չստացվի, որ որևէ ակտ կայացնել, այլ իրոք արդարադատություն իրականացնել եւ գործերը արագ քննելու ավարտել։ Շնորհակալ եմ նորից բոլորիդ, այդքան։ Կարծես թե այլ ցանկացողներ էլ կան, սակայն մենք մեր... Խնդրեմ, տիկին Թադևոսյան։ Ես կուզենայի ուղղակի նշել, որ ցանկացած դեպքում, երբ որ մենք խոսում ենք վիճակագրության մասին, թվերի մասին, յուրաքանչյուր դատավորի համար եւ ինձ համար նաև որպես դատավորի, վստահ եմ, որ իմ գործընկերներն են այդպես մտածում, դրանք զուտ վիճակագրական տվյալներ չեն, դրանք գործեր չեն զուտ, դրանք թղթեր չեն, դրանք մարդկային ճակատագրեր են, եւ մենք այն տրամաբանությամբ ենք վերաբերվում ցանկացած գործին։ Կարծում եմ, դատավորի համար չկա կարևոր կամ երկրորդային գործ, որտեվ չկա մարդկային ճակատագիր, որը մեկը մյուսից կարևոր է, եւ մենք այդ սկզբունքով ենք մոտենում։ Արդարադատությունը ինտելեկտուալ ու բարդ գործընթաց է, հետեւաբար անհամատեղելի է շտապողականության հետ։ Բայց խոսքը շտապողականության մասին չի, խոսքը արագության մասին է։ Ես հույս ունեմ, որ մենք պիտի ունենանք մի համակարգ, որտեղ որակը եւ արագությունը ոչ թե պիտի հակադրվեն իրար, այլ պիտի համադրվեն։ Ես կարծում եմ, որ այս հարցում կարևոր է իշխանության բոլոր երեք թևերի համագործակցված աշխատանքը, եւ պիտի նշեմ, որ այդ առումով մենք եւս առաջընթաց ենք արձանագրել եւ արդյունավետորեն իշխանության երեք թևերը համագործակցում են, որտեղ որակյալ եւ արդյունավետ արդարադատությունը դա յուրաքանչյուրիս խնդիրն է, յուրաքանչյուրի սոցիալական պատասխանատվության հարցն է, եւ ես վստահ եմ, որ յուրաքանչյուր դատավոր այսօր այստեղից հեռանալով կհեռանա այն ազդակով, որ պիտի բացառենք արդարադատության ուշացումը, եւ յուրաքանչյուր ուշացում պետք է լինի պատճառաբանված բացատրություն։ Ես կուզենամ, որ մենք այդ ոգով այստեղից հեռանանք եւ երբեք քննադատությունը չընկալենք որպես հարված մեր հեղինակությանը։ Նորից եմ ասում, պետք է այն ընկալենք որպես զարգացման ազդակ։ Ես հաջողություն եմ մաղթում նորից մեր բոլոր գործընկերներին եւ շնորհակալություն հայտնում այսօրվա միջոցառման համար։ Շնորհակալություն, ինչպես միշտ դատավորները սիրում են վերջնակետը դնել իրենց նաև դատական ակտերով եւ նաև անգամ այսպիսի պանելային քննարկումներով։ Այս բոլոր մտքերը ամփոփելով, դիտարկումները, առաջարկները լսելով, մեծարգո պարոն վարչապետ, խնդրում եմ ձեզ եզրափակել այս պանելային քննարկումը եւ կիսվել ձեր մոտեցումներով, գաղափարներով եւ ուղերձով։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ նախ հետաքրքիր քննարկման համար։ Ընդհանրապես կարծում եմ, սա մի ձևաչափ է, որը պակասում էր մեզ։ Ես կարծում եմ, հիմա ձևաչափը կա, ժամանակն է պակասում, եւ պետք է այդ խնդրի մասին էլ մտածել, որովհետեւ շատ լավ կլիներ, օրինակ, տեն ձևաչափ լիներ, որովհետեւ հիմա մեր հարգարժան նաեւ դատավորները, համոզված եմ, արձագանքներ կունենային ինչ որ թեմաների հետ կապված, եւ հետաքրքիր կլիներ լսել, ընդ որում բաց հրապարակային, որովհետեւ ստեղ բազմաթիվ նրբություններ կան, չէ, երբ որ գործադիր եւ դատական եւ, այսինքն, իշխանությունները մի սենյակում են հավաքվում, այդտեղ առաջին ռեակցիան, որ ստեղ հանկարծ մի դավադրություն չլինի։ Ես կարծում եմ, բայց այնուամենայնիվ հրապարակային պետք է այս խոսակցությունը տեղի ունենա, որովհետեւ մենք պրոբլեմների հետ պետք է առերեսվենք, որ այդ լուծենք։ Այդ կուլտուրան ընդհանրապես կա մեզանում, որ պրոբլեմը դե լավ է, դե պրոբլեմ ա, եկեք ուրիշ բաների մասին խոսենք, եւ շատ արագ սենց միջոցառումները դանդաղ վերաճում են կենացի ժանրի, որ սկսում ենք իրար գովել։ Եւ կարծում եմ, սա լավ ա, որ մենք սկսենք խոսել, հարցերը հանենք, որովհետեւ եւ հանրության առաջ, սա շատ կարեւոր է, հանրության առաջ։ Ես օրինակ, որ մտածում եի, լավ, այս դատական, որովհետեւ դատական գործերի ավելացման վիճակագրություններ կան, որ թվերը մի քիչ ինչ բան արեն, ճիշտն ասած, այս ընթացքում մտածում եմ, օրինակ, ինչը կարա պատճառ լինի, որ դատական գործերը բան անեն, այդքան դատական գործերը այդքան աճեն։ Կարա եզրակացությունները երկակի լինեն, երկկողմ կամ խառը, կամ կարող է գուցե իմ թվարկածներից որևէ մեկը ճիշտ չլինի, ուրիշ բան լինի։ Ես ընդամենը հրավիրում եմ մտածելու։ Օրինակ, կարա կապված լինի հետևյալը, որ դա նաև արդարության եւ արդարադատության ոլորտում պրոբլեմների հետ կարա կապված լինի, կարա գուցե։ Երկրորդը, կարող է մեր դատական համակարգի նկատմամբ այնուամենայնիվ վստահությունը մեծացել է եւ մարդիկ հավատում են, որ կարան դատական ճանապարհով հարց լուծեն։ Տարբերակ է, էդ էլ կարա լինի։ Կարա նաև պատճառներից մեկն էլ լինի, որ այն հարցերը, որ նախկինում կամ սենց ձևակերպեմ, հարցերը այլ զարտուղի ճանապարհներով հնարավոր չի լինում լուծել, որովհետև եթե զարտուղի ճանապարհով պետք է լուծես, էլ գնում ես դատական համակարգում, էլ ինչ անես, կամ այդ գործը պետք է չհասնի դատական բանի։ Այսինքն կուլիսներում ինչ որ միտեղ պետք է փակվի գնա։ Էս էլ երրորդ գործոնը, որը տեսականորեն կարա ազդի այս տրամաբանության վրա։ Բայց ես կարծում եմ, քանի որ արհեստական ինտելեկտի մասին խոսվեց եւ մեծ տվյալներ հետ աշխատելու մասին խոսեց, օրինակ, շատ կարևոր է, որ մենք այս հարցերի պատասխանը իմանանք։ Նույն արհեստական բանականությունը գոնե այդտեղ կարա առնվազն մի կետը մեզ օգնի, ասի, թե այդ գործերը ինչի հետ են կապված, ինչն է, ինչ պրոբլեմ է հիմնականում բան արում։ Իմիջիայլոց, գիտեք, ես նոր նկատեցի, նոր հիշեցի։ Հույս ունեմ չեմ սխալվի, որովհետև չեմ առանց ստուգելու եմ եկել, բայց որ եկավ մտքիս կիսեմ։ Ես հիշում եմ, որ նախկինում իմ ստացած դիմումների եւ նամակների երևի 70%-ը կապված էր դատական համակարգի հետ։ Հիմա ես որ մտքով ուզում եմ հիշեմ, ոնց որ թե հիմա ես շատ քիչ նամակ եմ ստանում դատական համակարգի։ Բայց իսկականից անկեղծորեն նոր մտքովս անցավ, որովհետև ես նաև հիմա ամեն օր ես դրանով զբաղվում եմ։ Քաղաքացին հետաքրքիր, սա հետաքրքիր բան է, իմիջիայլոց, այ չէի մտած, նոր գլխի ինգա որ տենց հարց կա, որովհետև այն ժամանակ ինչ նույն գալիս էր, 70%-ը կապված էր դատերի, քրեական գործերի եւ այլնի հետ։ Հիմա էականորեն քչացել է։ Օրինակ, գիտեք ինչ, հետաքրքիր բան կա, այս վերջերս նոր էլի մտքով ուզում եմ հիշեմ, այս վերջին օրերին դատական համակարգի հետ կապված նամակներ, որ մի քանի հատ հիշեցի, տենց շատ արագ, իրանք ոչ թե նրա մասին են, որ ինչ-որ սխալ բան է տեղի ունեցել, այլ ասում եմ, խնդրում ենք, այնու ընդունում ենք, բան ենք անում, բայց մի բան արեք, այս ճիշտ է, թեթև գործերի հետ էր կապված, բայց այնուամենայնիվ, այս հետաքրքիր է, ինձ համար էլ է հաճելի բան, հաճելի արձանագրում է, եւ փաստորեն բան ունեմ, շնորհակալություն հայտնելու առիթ ունենք մենք բոլորս մեր սիրելի արդեն դատական համակարգին, բայց շատ արագ եւ ինձ համար անսպասելի եզրակացության եկա ես, եւ բայց այնուամենայնիվ ես առաջարկում եմ, որ ֆունդամենտալ հարցերին անդրադառնանք մի որևէ առիթով կամ գուցե որպես մեզ համար մտածելու նյութ այստեղից տանենք, որովհետև եթե տիկին Գալյան, այս հարցերը եթե կան, պատասխանները առաջիկա աշխատանքային հանդիպման ժամանակ քննարկենք, նաև նոր սահմանադրության տեքստի կոնտեքստում։ Այնուամենայնիվ, հա, էս էլ եմ ես շատ կարևոր համարում, որ մեզ հայտնի հարցերի, մեզ հայտնի պատասխաններին նորից պետք է անդրադառնալ, որովհետև այն պատասխանը, որը ճիշտ էր 5 կամ 10 տարի առաջ, պարտադիր չէ այդ պատասխանը առնվազն ամբողջական լինի նաև այսօր, եւ ակնհայտ բաներին անդրադառնալը կարծում եմ, որ դա շատ զարգացման կարևոր մի բաղադրիչ է։ Եւ ուրեմն ինչ է արդարադատությունը։ Այս հարցին կարծում եմ քաղաքական առումով շատ կարևոր է։ Ինչ է արդարությունը։ Ինչ է նշանակում դատավորի խիղճ, ինչ է նշանակում անկախ դատական համակարգ, անկախ ումից, իսկապես տիկին Գալյան այդ թեմային անդրադարձավ, որովհետև որ ասում ենք անկախ դատական համակարգ, էդ էլ ձևակերպենք, անկախ ումից կամ ինչից, որտեղից է բխում այդ համակարգի լեգիտիմությունը որոշումներ կայացնելու եւ մարդկան ճակատագրեր որոշելու, ով է կրում պատասխանատվությունը երկրում արդարության ու արդարադատության որակի եւ մնացած պարամետրերի համար, եւ որ շատ կարեւոր է, ինչպես է կրում այդ պատասխանատվությունը։ Այս հարցերը իհարկե նախ հայեցակարգային նշանակություն ունեն, բայց ցանկացած, ես կարեւոր եմ համարում, որ մեր ցանկացած պրակտիկ իրականություն գնա եւ հասնի ինչ-որ մի հայեցակարգային տեքստի, որովհետեւ շատ կարեւոր է, թե մենք ինչ ենք անում, որովհետեւ շատ դեպքերում մենք անկանոն գործողություններ ենք անում, որովհետեւ հայեցակարգային հիմքն է բացակա։ Մենք չենք որոշել այդ օրենքներում կամ օրենսգրքերում գուցե սկզբում ունենա հիմնական հասկացությունների բան, չէ, հիմնական սույն օրենքում կիրառվող հիմնական հասկացությունները։ Ես կարծում եմ, որ մենք պետք է անդրադառնանք մեր կյանքում կիրառվող հիմնական հասկացություններին, որպեսզի հասկանանք բոլորս, որ նույն կերպ ենք ընկալում, կամ եթե նույն կերպ չենք ընկալում, այնքան այս քննարկումները ունենանք, որ ի հայտ գա մի այնպիսի ձևակերպում, որը ընդունելի է բոլորին։ Բայց ես ուզում եմ մի հատ ուրիշ փոփոխության մասին էլ խոսեմ, որը էլի հընթացս նկատեցի։ Ես կարծում եմ, որ դա շատ մեծ շրջադարձային փոփոխություն է։ Հիմա պատկերացնում եք, արդարության ոլորտի խնդիրներն ենք քննարկում, արդարադատության ոլորտի խնդիրներն ենք քննարկում, եւ հիմա նենց իրավիճակ է ստեղծվել, որ բեմում պանելիստների մեջ կանայք մեծամասնություն են, տղամարդիկ փոքրամասնություն։ Եվ ես հետո նայեցի առաջին շարքին, առաջին շարքում էլ են կանայք մեծամասնություն, տղամարդիկ ոչ մեծամասնություն, եւ ոնց որ թե հիմա գտա իմ հարցերից մեկի պատասխանը, ով է կրում պատասխանատվությունը երկրում արդարության եւ արդարադատության համար։ Կանայք են կրում պատասխանատվությունը, եւ ես մեր հարգարժան կանանց հաջողություն եմ մաղթում եւ հույս ունեմ, որ շարքերում այդ հարաբերակցությունը գնալով ավելի կմեծանա, եւ իմ ասածի մեջ բացարձակապես հումոր չկա, որովհետեւ կանայք տենց ստացվել է, մեր երկրի բնակչության մեծամասնությունն են, որ դա էլ էդ էլ լեգիտիմության հետ կապ ունի, եւ գոնե ես հավատում եմ, որ կանանց շրջանում օբյեկտիվությունը եւ ոնց ձևակերպեմ, որ կոռեկտ լինի, կոռուպցիոն մենթալիտետը ավելի պակաս է, քան տղամարդկանց, ու դա իմ կարծիքով ունի շատ կոնկրետ պատճառ։ Օրինակ, հանցավոր ենթամշակույթը, հանցավոր ենթամշակույթի համար կանայք էականորեն պակաս հասանելի են, քան տղամարդիկ։ Եվ ես համոզված եմ, որ մենք տենց խոսում ենք, բայց ես օրինակ մեկ-մեկ ինձ բռնում եմ այն մտքի վրա, օրինակ ամենա տենց պատկառելի միջավայրերում տղամարդկանց մասնակցությամբ մեկ է խոսքի մեջ բառեր են բանանում, բառեր են արտահայտվում, որ դու հասկանում ես, թե այդ հանցավոր ենթամշակույթ, հանցավոր, թե հանցագործ, թե քրեական, կներեք, քրեական ենթամշակույթը ինչ մեծ ազդեցություն ունի մեր կյանքի վրա։ Մենք սա չենք բանանում, որովհետև բարոյականության մասին խոսեց պարոն Վարդանը, ես լիարժեք համաձայն եմ։ Ես լիարժեք համաձայն, բայց ինչ բարոյականություն։ Մեր միջավայրում, մեր երկրում այնց են խոսում, ես հիմի համոզված եմ, սա նեգատիվ ընկալում է ունենալու շատերի շրջանում, ասենք տղայականության մասին այնպիսի մակարդակներով ա խոսվում Հայաստանի Հանրապետությունում, որ ասում ես ինչ նկատի ունեն էլի։ Այսինքն բանը տղայականությունն է մեր բարոյական, մեր հանրային բարոյականության շատ մեծ կարևոր մասը, բայց դա քրեական ենթամշակույթի մտածողությունն է։ Տղավարի, եկեք տղավարի այս հարց, այդ ինչ ա նշանակում, ուզում եմ հասկանամ։ Դա ցանկացած մեկնաբանություն դա ունի, բայց դա հաստատ կապ չունի օրինականության, իրավակարգի սահմանադրականության հետ։ Որտեւ եթե դրա հետ կապ ունենար, կասենք, արի սահմանադրավարի այս հարցը լուծենք։ Հենց ինչ ենք ասում, եկեք տղավարի այս հարցը լուծենք։ Եվ ես ասում եմ, քննարկումներում ամենահրապարակայինում պակաս, բայց երբ որ դռնփակ քննարկում անում, եկե բառեր են հնչում, սենց բան ես անում, վեր ես թռնում, ասում ես, այս միջավայրում, այս բառը, այս բառակապակցությունը ինչի պետք է հնչի։ Եվ ես սրա մասին ինչքան մտածում եմ, ասում եմ, այդ քրեական ենթամշակույթի ազդեցությունը, որը դպրոցից, մանկապարտեզից, չէ, տնից, ես այդ բանի հետ չեմ հաշտվում էլ, որ մեր իրականության մեջ հələ նորածին երեխային, պապիկին հայհոյելու բանը, կուլտուրան դեռ կա, դեռ ինքը պակասում է, փառք Աստծու պակասում է։ Բայց ես չեմ պատկերացնում, որ ասենք մայրիկը ասի մի հատ պապային հայհոյի կամ պապիկին հայհոյի։ Ու սա ֆունդամենտալ պրոբլեմ է բոլորիս համար։ Մենք ընդունված չի սենց բաների մասին խոսալը։ Ընդունված չի սենց բաների մասին խոսալ։ Բայց ես համոզված եմ, որ տղամարդկանց միջավայրում հարցերը տղավարի լուծելը ինքը որոշակի լեգիտիմություն ունի, բայց ինքը, կներեք, անհամատեղելի է այն հասկացությունների հետ, որոնց մասին մենք խոսում ենք։ Եվ հետևաբար իմ ասածը նաև իհարկե բան ունի, որ կոչ է մեզ տղամարդկանց, եկեք սրա մասին խոսանք, եկեք սրա մասին մտածենք։ Որովհետև իմ կարծիքով այդ թվում արդարադատության և արդարության և բարոյականության համատեքստում սա շատ նեգատիվ դեր է խաղում։ Մենք չենք էլ նկատում դա, չենք էլ նկատում, չենք արձանագրում, չենք ֆիքսում, բայց սա մի պրոբլեմ է, որի հետ մենք պետք է առերեսվենք և այդ պրոբլեմներին անդրադառնանք։ Եվ ի միջի այլոց, ես կարծում եմ, որ այստեղ էլ էս քրեական ենթամշակույթի դեմ պայքարում իրավապահ համակարգը իհարկե դեր ունի, բայց այստեղ այսօր հրավիրված չի կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարը, բայց այստեղ էլ մեկ է, ես կառավարությունը երեք լուծում ունի. առաջինը կրթություն, երկրորդը կրթություն, երրորդը կրթություն։ Շնորհակալ եմ շատ։ Մենք ենք շնորհակալ, մեծարգո պարոն վարչապետ, հատկապես այսպիսի դրական ուղերձներ հղելու համար։ Բոլոր մասնակիցներին եմ շնորհակալություն հայտնում արդյունավետ քննարկման, հետաքրքիր մտքերի փոխանակման և կարևոր շեշտադրումների համար։ Այսքանով մեր քննարկումը համարում ենք ավարտված և բոլորին հրավիրում հյուր